Նորալիքում մենք հաղթանակները էլի տարել ենք, բայց գալիսապոլ երբ հաղթանակը ուրիշ նշանակություն է ունենում։ Ես անկեղծ զգացել եմ, որ այս տարի իմ տարին է Նորալիք մրցույթում հատկապես։ Այդ հզոր ներուժը շատ կարևոր բան է։ Երբ որ դու շատ մեծ ցավի միջով ես անցնում, դու շատ ուժեղանում ես։ Դա համ լավ է, համ վատ է։ Դե օգոստոսի 17-ին հայրիկի 1 տարին էր, ու ես փորձի էի այդ օրը, դե բնականաբար մեզ մոտ Հայաստանում այլ կերպ է պարտադիր գնում ենք, մի խոսքով։ Այդ օրը ամբողջ օրը ես շատ վատ տրամադրություն եմ ունեցել, ու բնականաբար երգչուհիների կյանքում էլ, երգիչների, երբ որ լացում ես, ձայնալարետ կծկվում են, այդ շատ վատ է։ Ամսի 17-ին իմ ամենավատ փորձն է եղել, որովհետև այնքան էի լացել, ձայնալարես կծկվել էին, 3-4 օր չէի կարողանում ամեն դեպքում ուշքի գալ, բայց դա հասկանում էի, որ ուր եմ եկել, իրավունք չունեմ էլի այդպես թուլանալ։ Դու այդ ցավը քեզ համար չդարձրեցիր բնավորություն, չդարձրեցիր առօրյա ապրելակեր։ Մեր վերջին խոսակցության ժամանակ ասաց՝ «Ձիք մնա, Անահիտս կհանդիպենք»։ Ներդեի դերը իմ կյանքում շատ մեծ է, որովհետև ինքն եզակի մարդկանցից է, որ կարողանում ինձ ապրումակցի։ Շատ մեծ դեր ունի, որ ես կարողացել եմ ոտքի կանգնել այդ շրջանում, որտեղ շատ բարդ էր։ Դու երկում էիր այնտեղ, որտեղ ՆՋԴՀ սեփականատեր էր։ Հարաբերություններին քայլ առ քայլ գնալու ընթացքում աշխատանքային սուբորդինացիա խախտելու զգացողություն չունեիր։ 1 տարի շարունակ նա քայլեր է արել, որ գրավի իմ սիրտը։ Աննա Դովլաթյանի ու Դավիթ Աղաջանյանի հետ Խավորսանի հարաբերություններ ունեք։ Կարծես իմ մեծ քուիրիկը լիներ։ Համերգների ինտենսիվություն, որը վնասում է եւ ձայնը, եւ առողջությունը։ Մի շրջան կա, որ այնքան էի երգել, ձայնս արդեն կորցնում է, այդ կորցնելու վտանգը կար։ Քո ծրագրերը հիմա կապված են Հայաստանում գործունեություն ծավալելու, թե արտերկրում գործունեություն ծավալելու հետ։ Հաղորդման գործընկերներն են Ribx Sport-ային ակումբը, Seven Stars Spa կենտրոնը, Art Cosmet Aesthetic բժշկության կենտրոնը։ Հատուկ շնորհակալություն Beauty Fabric-ին։ Մենք չենք վաճառում նյութեր, մենք վաճառում ենք երջանկություն, որովհետև կանայք այստեղ լուծում են իրենց փոքրիկ խնդիրները, դրանք լինեն կոմպլեքս, թե լինի առավելություն, որ ուզում են ավելի ցայտուն դարձնել։ Դիմահարդարումը հենց այդպիսի մի զենք է, որով կարող ես առանց ասելու, առանց շեշտելու մտնել տարածք ու արդեն բավականին շատ բան ասած լինես քո մասին։ Look and face on my soul երգչուհի Անահիտ Հակոբյանն է Նորալիք մրցույթի այս տարվա հաղթողը։ Ողջույն Անահիտ։ Ողջույն Ամալիա ջան։ Շնորհավորում եմ ու շնորհակալություն հաղթանակի համար, որովհետև մենք կարծում եմ դրա կարիքը հիմա շատ ունենք, ու իհարկե Նորալիքում մենք հաղթանակներ էլի տարել ենք, բայց գալիսապոլ երբ հաղթանակը ուրիշ նշանակություն ա ունենում։ Այս դեպքում եւ ժողովրդի համար հաղթանակները ուրիշ նշանակություն ունեն, եւ քեզ համար անհատապես հաղթանակն ուրիշ նշանակություն ուներ։ Գնացել էիր հենց հաղթանակի հետևից, թե կային պահեր, որ կասկածում էիր։ Ես շատ շնորհակալ եմ լավ խոսքերի համար, ես եւս շատ ուրախ եմ, որ ամեն դեպքում կարողացա երկրիս պատիվը բարձր պահել եւ պատվով ներկայացնել երկիրս այդ մեծ միջազգային մրցույթում, հայտնի միջազգային մրցույթում։ Կսկսեմ, որ ասեմ, չէ, ուղղակի գնում եմ մասնակցության համար, ես ի սկզբանե հենց տրամադրված, պատրաստված գնացել էի մրցույթին հաղթելու նպատակով, ու շնորհակալ եմ աստծուն, որ իրոք օգնեց ինձ ու ես կարողացա հաղթանակ տանել։ Դու այդպես ցանկացած հարցում ինքնավստահ գնում ես առաջ, թե լինում են պահեր, երբ կասկածես, երբ մտես, ընկճվես, ոտքի կանգնես։ Ես ցանկացած հարցում զգում եմ տվյալ պահին իմ ժամանակն են, թե ոչ։ Նույնը Նորալիք միջազգային մրցույթի մասով 2021 թվականին ես առաջին անգամ հայտ ներկայացրեցի, բայց ինչ-ինչ պատճառներով մրցույթը չեղարկվեց 2-3 տարի արդեն, բայց 2024-ին, երբ որ պատահաբար գովազդը տեսնում եմ, մարմնովը սարսուռ է անցնում, և ես հասկանում եմ, որ դա իմ պահն է։ Ոչ մեկի չէի ասել, որ մասնակցելու եմ մրցույթին, նույնիսկ մայրիկին, մտերիմներին, հետո նեղացան իհարկե, որ իմացան, բայց ես սիրում եմ աշխատել, գործել, հետո նոր արդյունքի մասին կիմանան բոլորը, բնականաբար։ Չգիտեմ, ես անկեղծ զգացել եմ, որ այս տարի իմ տարին է
նորալիք մրցույթում հատկապես։ Շատ կարևոր է, որպեսզի ճիշտ ժամանակին ճիշտ տեղում լինես, որովհետև հնարավոր է 2021-ին մասնակցել, չլիներ այն արդյունքը, որը եղավ։ Ներքուստ ինչպես զգացիր, որ պահն է, հա՞։ Ինչով է պայմանավորված, որ 2021-ին գուցե պահը չէ, 2024-ին դու պատրաստ ես։ Գիտես, Սամալիա ջան, ես գլուխ չեմ գովում, բայց վոկալային մեծ պրակտիկա անց այդ 2-3 տարվա ընթացքում աշխատեցի շատ տաղանդավոր դիզայներ Արայիկ Գաբաջանի հետ, բնականաբար բեմի հետ կապված արդեն շատ ավելի լայն մտածողություն ունեցա, պատկերացումներս ավելի լայն էր, գաղափարներս, ու թե ֆիզիկապես, թե հոգեպես եւ թե պրոֆեսիոնալ առումով, այսինքն մասնագիտական առումով, իմ ընկերը եւս, իմ շատ հարազատ ընկերը Ծոմ Հակոբյանը, ասում էր, որ դու իսկապես պատրաստ ես։ Ասում եմ, այնպես չի, իմ քույրն ես, իմ հարազատ մարդն ես, դրա համար եմ ասում, Անահիտ, դու գնում ես հաղթելու նպատակով ու հետ գաս։ Շատերը հավատում էին, շատերը թերահավատորեն էին մոտենում, ասում էին, դե ամեն դեպքում միջազգային մրցույթ է եւ այլն, բայց Ծոմը մինչև վերջ հավատացել է։ Ծոմը առհասարակ բավականին մեծ էներգիա տալու ունակություն ունի։ Այս առումով շատ կարևոր են մարդիկ, որոնք շրջապատում են քեզ ու հավատում են քեզ, որովհետև իրենք գուցե իրենք էլ չպատկերացնեն մի խոսքը ինչ ազդեցություն է ունենում ու ինչպես է կերտում քո ճանապարհը։ Քո միջավայրի մարդիկ, հարազատ մարդիկ, բոլորը այդպես հավատով էին դրամադրված, թե իրենց մեջ էլ կային մարդիկ, ովքեր Ամալիա, գիտես, ես ամենաառաջին հերթին ինքս ինձ ես եմ հավատում։ Հետո իհարկե բնականաբար իմ հարազատ մարդկանց հավատը, աջակցությունը մեծ դեր եւ նշանակություն ունի իմ կյանքում, իմ նժդեհը, մայրս, Ծոմը, իմ շատ լավ ընկերը, Արայիկ Գաբաջան, սրանք այն քիչ թվով մարդիկ են, ովքեր իսկապես հավատացել են։ Մայրիկը մինչև վերջ իհարկե հավատում էր, բայց դե սրտի խորքում ամեն դեպքում մեծ միջազգային մրցույթ, առանց ծանոթ բարեկամի, առանց հովանավորի, առանց պրոդյուսերի գնալ այդ միջազգային մրցույթին մենակ, ցենց սրտի խորքում ցենց թեթև կարող է ինչ-որ թերահավատություն, թերահավատորեն մոտենային այդ հարցին, երևի թե, չգիտեմ, հստակ չեմ կարող ասել, բայց կարևորը ես ինքս ինձ հավատացել եմ ու կարծում եմ ցանկացած մարդ ինքն իրեն պետք է հավատա, երբեք չգերագնահատի իր հնարավորությունները եւ միշտ աշխատի հաստատ հաջողելու միանշանակ։ Մայրիկը նաեւ այն մարդն էր, որը հավատաց քեզ որպես երգչուհի ու այսպես ձեռքիցդ բռնած տանում էր տարբեր խմբակների, ձեռքիցդ բռնած տանում էր քո ճանապարով, որը այսօր արդեն շատ ավելի հստակ է դարձել, բայց ժամանակին ինքը դեռ չգիտեր այդ հստակության մասին, ուղղակի քեզ հավատում էր։ Այ մամայի հավատը ինչ էր նշանակում։ Փոքր տարիքում, երբ որ մայրիկը ինձ բակային խաղերից զրկում էր ու տանում էր երաժշտական դպրոց, մրցույթների, երբեմն լինում էր, որ ես մեղադրում էի նրան, ասում էի, ինչի այ իմ կյանքս է, ինչի ես չեմ կարող գնամ բակում խաղամ իմ ընկերների հետ, այլ պետքա գնամ ինչ-որ մրցույթի, բնականաբար երեխայես չես հասկանում 8-9 տարեկանում ինչ է դա, բայց հետո, երբ որ արդեն հասունանում ես, գիտակից մարդ ես դառնում, բնականաբար անասելի շնորհակալ ես լինում ծնողիդ, որովհետև շատ ճիշտ պահի կարողանում ես ճիշտ ուղու վրա դնել, բայց հետո ամեն բան արդեն քեզանից է կախված, որովհետև իմ շատ ընկերների մայրիկներ եւս շատ այսպես ջանասիրաբար երաժշտական դպրոցներ տարբեր մրցույթներ տարել են իրենց երեխաներին, իմ գոլեգա ընկերուհիներին, բայց հետո եկա մի շրջան, որ նրանք կոտրվեցին եւ չշարունակեցին այս ճանապարհը, այսինքն շատ կարեւոր է, որ դու ծնողը այն ամենը ինչ որ կարող է անի քեզ համար, աջակցությունը, բայց հետոն արդեն քեզանից է կախված։ Քո մեջ մի հատկանիշ կա, որ ինձ շատ դուր եկավ, զրույցի առաջին պահից միանգամից տպավորեց։ Քո հավատն է ինքդ քո հանդեպ։ Երբեմն մարդիկ ինքնավստահություն ասվածին մի քիչ բացասաբար են վերաբերվում, բայց կարծում եմ պետք է հստակ տարանջատել, հա, ինքնավստահությունը մեծամտությունից, եւ ինքնավստահությունը շատ կարեւոր հատկանիշ է, առավելապես արտիստի համար, որովհետեւ բեմում ինքնավստահությունը երևում է, ճառակում է ու հասնում է հանդիսատեսին կամ չի հասնում հանդիսատեսին։ Այդ հատկանիշը քո մեջ մանկուց եղել է, թե դա մի հատկանիշ էր, որը ժամանակի հետ աշխատանքի արդյունքում ձևավորեցիր քո մեջ։ Կարծում եմ ծնողներս են դեռ փոքր հասակից ցերմանել իմ մեջ այդ գիծը, բայց բնականաբար շատ դժվար ճանապարհ անցնելու
հետ մեկտեղ հստակ ձևավորվում է այդ գիծը, այսինքն անիմաստ չէ դա այդ ինքնավստահությունը ու ամենաառաջին իմ ինքնակննադատը ես եմ։ Ես գիտեմ, որտեղ եմ թերանում, որտեղ պետք է աշխատեմ, որտեղ ավելի շատ պետք է ուշադրություն դարձնեմ, հաստատ ինձանից լավ չգիտի եւ մեզանից յուրաքանչյուրս գիտենք մեր ուժեղ եւ թույլ կողմերը եւ պետք է հստակ գիտակցելով աշխատենք մեր ուժեղ եւ թույլ կողմերի վրա, որ ավելի զարգացնենք եւ դառնանք մեր լավագույն օրինակը։ Ես ինձ ինչ հիշում եմ, ես այդպեսին եմ աղել փոքր տարիքից սկսած, այո։ Ծնողների դերը մեծ է։ Մենք մեզ ամենալավն ենք ճանաչում ու հստակ գիտենք նաև մեր թերի կողմերը։ Դու կարողանում ես այսպես քողարկել քո թերի կողմերը, թե շատ պարզ դրանք նաև ցույց ես տալիս։ Օ, շատ հետաքրքիր հարց է։ Կարծում եմ չեմ ամաչում սխալվելուց, բայց եթե պետք է նաև կարող եմ շատ գեղեցիկ ծածկել, բայց չէ, հիմնականում չեմ վախենում սխալվելուց ու ընդունում եմ իմ սխալը, եթե սխալվեմ իհարկե կընդունեմ, կասեմ շնորհակալություն եւ կշարժվեմ առաջ։ Անահիտ, Լուքնֆեյսի գործընկեր Seven Stars Spa կենտրոնի կողմից քեզ նվեր քարտ, այստեղ խնամքի ծառայությունները շատ մեծ են։ Առհասարակ գեղեցկության հիմքում միշտ խնամված լինելն է, վստահ եմ, որ դու շատ մեծ ուշադրություն ես դարձնում խնամքին, այնպես որ վստահ եմ, որ քեզ հետաքրքիր ծառայություն այստեղ կգտնես։ Շնորհակալ եմ շատ։ Ձեզ թվում է իմ ներկայացրած պրոցեդուրաների թիրախում միայն դուք եք։ Սխալվում եք, իմ ներկայացրած գովազդների թիրախային լսարանի առաջին տեղում ես եմ եւ այսօր որոշել եմ ինքս փորձել Ժարմեն դե Կապուչինի ապրանքանիշի Time Expert Radiance C+ խնամքը, ասում են, որ հրաշք խնամք է, հիմա կփորձենք հենց իմ մաշկի վրա եւ ես կկիսվեմ իմ տպավորություններով եւ արդյունքներով։ Ես պետք է քարից լինեի, որ այս հրաշալի խնամքներին ամեն անգամ կողքից հետեվեի, բայց քանի որ ես քարից չեմ մաշկից խնամքնել, շատ եմ կարևորում, սկսեցինք։ Նախ ընտրում ենք մեզ համար ամենահաճելի բույրը, քանի որ սա ոչ միայն օգտակար, այլև ռելաքս պրոցեդուրա է, շնորհիվ մասնագետի յուրահատուկ մերսման։ Time Expert Radiance C+ խնամքի շարքը պարունակում է նոր HLG պատենտավորված նանոպոլիմերը, որի շնորհիվ մաքուր վիտամին C-ն 6 անգամ ավելի ուժեղ է, իսկ վիտամին C-ն մեր մաշկի լավագույն ընկերն է։ Խնամքն իրականացվում է մի քանի փուլով, նախ կատարվում է մաշկի մաքրում և շերտազատող պիլինգ, ընդ որում այս պիլինգները չունեն սկրաբին հատուկ չորություն և նույնիսկ ամենազգայուն մաշկի դեպքում կարմրություն չի առաջանում։ Հետո արդեն սկսվում են խնամքի հաջորդ փուլերը, որոնք ուղեկցվում են ամենահաճելի մերսմամբ։ Այս խնամքը մաշկը պաշտպանում է ազատ ռադիկալներից, ֆոտոծերացումից և մաշկի վաղաժամ ծերացումից, բարելավում է բջջային ակտիվությունը, վերականգնելով մաշկի առողջ փայլը, խթանում է մելանինի արտադրումը և նվազեցնում պիգմենտային հետքերը։ Մուկ մելանինը փոխարինում է բաց մելանինով, հարթեցնելով մաշկի երանգը, խթանում է կոլագենի և էլաստինի արտադրումը և ձգում մաշկը։ Արդյունավետորեն խոնավեցնում է մաշկը և, որ ամենակարևորն է, պահպանում է այդ խոնավությունը։ Ի դեպ, մենք հաճախ ուշադրություն ենք դարձնում դեմքի խնամքին, սակայն մոռանում ենք պարանոցի և դեկոլտեի մասին, ինչն անհետևանք չի մնում։ Seven Stars Spa կենտրոնում դեմքի խնամքի բոլոր տարբերակները ընդգրկում են նաև պարանոցի և դեկոլտեի հատվածը։ Բոլոր այն կանայք, ովքեր մի փոքր ավելի խորը գիտելիքների են տիրապետում մաշկի խնամքի վերաբերյալ, հասկացան, թե որքան արդյունավետ է այս խնամքը, իսկ բոլոր նրանք, ովքեր այդ գիտելիքներին չեն տիրապետում, պարզապես կարող են նայել իմ օրինակով, թե ինչ լավ արդյունք է ապահովել։ Ժարմեն դե Կապուչինի իսպանական ապրանքանիշի խնամքի ծրագրերն ընդգրկում են հատուկ մշակված եզակի մերսումներ՝ մաշկը ձգելու, կնճիրները հարթեցնելու, մաշկը հանգստացնելու, ստրեսից ազատելու և մաշկի որակը բարելավելու համար։ Ապրանքանիշի խնամքներից յուրաքանչյուրն առանձնանում է մերսման յուրահատուկ ծրագրով, որը մշակվում է հատուկ այդ տարիքի և խնդրի համար։ Սակայն այս մեկը գերազանցում է բոլորին, քանի որ մերսումը կատարվում է ոչ միայն ձեռքով, այլև հատուկ մշակված մերսող գնդակով։ Սա առավել արդյունավետ է դարձնում խնամքը։ Բանն այն է, որ այս խնամքի արդյունքում մաշկը դառնում է հարթ և հանգիստ, միմիկական կնճիրներն ակնհայտորեն հարթվում են և մաշկը ստանում է ավելի երիտասարդ տեսք։ Հատուկ մերսող գնդակի շնորհիվ միմիկական կնճիրների հարթեցումը շատ ավելի արդյունավետ է լինում։ Եզակի մերսման տեխնիկայի շնորհիվ թուլանում է մկանային լարվածությունը, մոդելավորում դեմքի կառուցվածքը։ Առհասարակ ժամանակակից աշխարհում մերսումները եկել են փոխարինելու ներարկումային խնամքին, քանի որ շշմեցուցիչ արդյունքներ են ապահովում։
Այս խնամքի դեպքում արդյունքը նկատելի է առաջին իսկ այցից Seven Star Spa կենտրոնում ներկայացված են նաև այս շարքի տնային խնամքի միջոցները, որոնք կատարյալ ապահովում են մաշկի ամենօրյա խնամքը։ Ի դեպ, ես ձեզ ցույց եմ տվել արդյունքը խնամքից անմիջապես հետո, բայց քանի որ ձայնագրման պահին խնամքից արդեն անցել է մոտ 10 օր, կարող եմ հստակ ասել, որ արդյունքը պահպանվում է բավականին երկար և օր-օրի նկատում եմ, թե որքան լավ ազդեցություն է ունեցել խնամքը, մաշկս փափուկ է, հարթ և փայլուն։ Արդյունքն իրականում շատ գոհացնող է, որովհետև մաշկի բնական փայլը վերականգնվում է, մաշկի վիճակը բարելավում է, այնպես որ Seven Star Spa կենտրոն Ժարմեն դե Կապուչինի, հիշեք այս երկու անունները, եթե ուզում եք լավ որակի մաշկ ունենալ։ Քո մրցութային ճանապարհը բավականին մեծ է, այն մարդիկ, ովքեր սիրում են հեռուստացույց նայել, ովքեր սիրում են հետևել մրցույթներին, քեզ կհիշեն շատ ավելի փոքր տարիքից, Հայաստանի ձայնը, X-Factor, տարբեր նախագծերում արժանացել ես գովեստի խոսքերի, ինչ-որ փուլեր անցել ես, եղել են նաև ելույթներ, որոնք ամենահաջողը չեն եղել քո կարիերայում։ Մրցույթների մասնակցելը դա ենթադրում է նաև բնավորություն, որովհետև կան մարդիկ, ովքեր իրենց տեսակով մրցութային չեն, հրաշալի երգչուհիներ են, բայց չեն սիրում մտնել այդ մրցութային լարվածության մեջ։ Քեզ ինչ-որ առումով հաճույք է պատճառում մրցութային լարվածությունը։ Շատ լավ հարց էր, շնորհակալություն։ Ուզում եմ նշել, որ այո, երգչուհիները եւ երգիչները բաժանվում են երկու խմբի՝ մրցութային երգիչներ, երգչուհիներ եւ ոչ մրցութային։ Մրցույթը ինքնին բավականին դժվար բան է, հոգեբանական, էմոցիոնալ, որովհետև դու տվյալ պահին, դու կարող ես հրաշալի երգչուհի լինել, բայց երբ գիտակցում ես, որ քո առաջ նստած է ժյուրին, հանդիսատեսը կամ չգիտեմ, քեզ պետք է գնահատեն, դու կարող ես, չգիտեմ, այսպես խառնվել իրար և ցույց չտալ այն արդյունքը, որը պետք է ցույց տայր։ Բայց չէ, ես կարողանում եմ ինձ այսպես հավաքել, կարծում եմ դրա հիմնական և գլխավոր պատճառը դեռ մանկուց շատ մրցույթների մասնակցելն է, այսինքն դու արդեն հոգեբանություն ես ձեռք բերում, այդ ինքնավստահությունը, ուժեղություն ես ձեռք բերում, որ չկոտրվես ու փորձես գնաս առաջ։ Իհարկե, ունեցել եմ շատ լավ ելույթներ, ունեցել եմ վատ ելույթներ, կարծում եմ դա շատ նորմալ է, որովհետև մենք իդեալական չենք և մենք սովորում ենք մեր սխալների վրա, կարծում եմ հենց այդ ոչ այդքան հաջող ելույթների հիմքում ընկած է այսօրվա իմ արդեն լավ ելույթները, տարիների ընթացքում հղկում ես, շտկում ես և ավելի փորձում ես լավ գույնս ներկայանալ։ Իսկ իրական կյանքում եւս մրցութային ես, մրցակցող ես տեսակով։ Ես իմ տեսակով, Ամալիա ջան, մի փոքր պահանջկոտ մարդ եմ, բայց լավ իմաստով։ Ես սիրում եմ, որ իմ շրջապատող մարդիկ միշտ լինեն լավ, առաջ գնան, չփնթփնթան, չեմ սիրում դա, երբ որ կարող նստեն, նեգատիվ բաներ խոսեն, բողոքեն, չեմ սիրում։ Այդ ամեն ինչը մենք պետք է գիտակցենք, որ ցանկացած բան գնում է տիեզերք և դա մեծ պորտալ է և այնտեղ ցանկացած բան իրականանալու հատկություն ունի։ Դրա համար մեր խոսքեր ընտրելուց առաջ մենք պետք է շատ զգույշ լինենք։ Ուզում եմ, որ իմ շրջապատող մարդիկ, իմ ընկերները, իմ հարազատները միշտ լավ լինեն, միշտ գնան առաջ։ Կարծում դա վատ չի, բայց դա վատ չի, բայց ես հարցրել եի, դու մրցակցող ես իրական կյանքում։ Իրական կյանքում չէ, մրցակցող չեմ, բնականաբար։ Եթե մրցակցեմ, ինքս ինձ հետ միմիայն, որովհետև կարծում եմ դա ամենաճիշտ բանն է այս կյանքում, որ դու ինքդ քեզ հետ միշտ մրցակցես ու փորձես դառնալ քո լավագույն օրինակը։ Ինքդ քո մեջ ո՞րն է այն ամենակարևոր հատկանիշը, որ հաղթահարել ես։ Շատ էմոցիոնալ մարդ եմ եղել։ Հիմա եւս էլի էմոցիոնալ եմ, բայց կարողանում եմ էմոցիաներս ամեն դեպքում կառավարել։ Քո էմոցիաները կառավարելու ականատեսը եղանք նաեւ մենք։ Իհարկե, այն ինչ զգում եմ արդը ելույթի ժամանակ, դա փոխանցվում է, բայց մի բան է, երբ էմոցիոնալությունը խանգարում է ելույթին և դա է փոխանցվում, մի ուրիշ բան է, երբ հույզերը փոխանցվում են, խոսում են մարդկանց սրտերի հետ, բայց չեն խանգարում ելույթին։ Քո դեպքում երկրորդ տարբերակներ, երբ կարողանում ես հուզել մարդկանց, բայց հրաշալի ելույթ ունենալ։ Կարծում եմ շատ կարևոր է, որ արտիստը կամ երգչուհին կարողանա հուզել, ոչ թե հուզվել, այդ էմոցիաների կառավարման ճիշտ տեխնիկան է, կարծում եմ, բայց ինձ թվում է
Լինում են նաև պահեր, որ չես կարողանում, բայց պետք է միշտ փորձես, որ կառավարես քեզ, որ հանդիսատեսը հուզվի, հեռուստադիտողը հուզվի, այլ ոչ թե դու։ Քո երկրից մեկը, քո կարելի ասել ինքնակենսագրականներ։ Բավականին դժվար է ցավից հետո դուրս գալ բեմ, երկել այդ ամեն ինչի մասին, կառավարել քո էմոցիաները ու հուզել մարդկանց։ Ես այսպես ասում եմ, թվում եմ ու չեմ կարողանում պատկերացնել, ինչպես կարելի է այդ պահին զգալ, ապրել, խոսել քո էմոցիաների մասին ու կառավարել էմոցիաները։ Բնականաբար շատ դժվար էր, շատ դժվար էր, բայց ինձ թվում է ես կարողացա հաղթահարել, երկը շատ էմոցիոնալ, շատ երաժշտական, շատ գեղեցիկ ու Ալեքսանդր Ռևզինը շատ հավանել էր այդ երգը, ասում էր, սա բացարձակ հիթ է, անպայման պետք է թողարկես, տեսահոլովակ նկարահանես, որովհետև սա այն երգերից է, որը մնայուն երգ է, սա մնալու է, այսինքն չի հնանալու, տարիներ են անցնելու, բայց այս երգը մնալու է, այնպեսի խոսքեր էր ասում, ես այսպես փշաքաղվում էի փորձերի ժամանակ։ Չգիտեմ, ինձ թվում է երևի ստացվեց։ Դու մտավախություն ունեիր, որ գուցե էմոցիաները պորտկան այդտեղ։ Այդ հզոր ներուժը շատ կարևոր բան է։ Երբ որ դու շատ մեծ ցավի միջով ես անցնում, դու շատ ուժեղանում ես։ Դա համ լավ է, համ վատ է։ Ու շատ հարցերի արդեն սկսում ես ուրիշ կերպ նայել։ Մեր ամենահարազատ մարդիկ ուժ են դառնում մեր մեջ ու մեր ճանապարհին միշտ ուղեկցում են մեզ ամենակարևոր պահերին, այդ ուժը իրենցից է գալիս, անգամ եթե իրենք այս պահին մեզ հետ չեն։ Պապայի տված ուժը ինչքանով նպաստեց քո հաղթանակին։ Դե այդ ելույթը ու առհասարակ ելույթները ես նրան էի նվիրում բնականաբար ու վստահեմ, որ վերևում հպարտ է ինձանով, որովհետև միշտ պատկերացրել է ինձ մեծ բեմերում ու շատ մեծ հաջողությունների հասած բարձունքում, ինքը ևս միշտ հավատացել է իմ հաջողություններին, ինչպես մայրս։ Իրականում ցավի միջով հպարտ անցնելը ու ոչ թե ցավը դարձնել քեզ համար քավության նոխազ ու ամեն ինչ փաթեթավորել այդ ցավով, այլ այդ ցավի միջով անցնելը, ոտքի կանգնելը, անկախ նրանից, թե դու ինչ ես ապրում, շատ կարևոր հատկանիշ է։ Նոր-նոր ամեկ տարին լրացել, երբ կորցրեցիր պապայիդ, բայց դու այդ ցավը քեզ համար չդարձրեցիր բնավորություն, չդարձրեցիր առօրյա ապրելակերպ, այլ կարողացար ցավի միջից դուրս գալ ու հստակ առաջ գնալ ու մեկ տարի հետո իրեն նվիրել քո հաղթանակը։ Բայց դու ինչ ճանապարհ անցար այս մեկ տարվա ընթացքում, որովհետև վերականգնողական շրջանը, մենք ինչքան ուզում է ուժեղ լինենք, մեկ է դժվար է։ Ես կսկսեմ, որ կասեմ, ես վերականգնվել եմ, ես չեմ վերականգնվել, ես խայտարակ դժվարագույն ճանապարհ եմ անցել այդ մեկ տարին, բայց ես այնքան եմ ինձ հարգում, որ ես իմ խոսքի տերն եմ ու իմ թանկ մարդկանց, իմ ծնողները իմ կյանքում ամենաթանկ մարդիկ են, հատկապես աղջիկների կապվածությունը հայրերի հանդեպ, դա ուրիշ կապվածություն է, այսինքն մայրերին ուրիշ ձև են սիրում, հայրերին ուրիշ ձև։ Ու ես շատ ուրախ եմ, որ կարողացա խոստումս պահել ու սա դեռ ամենափոքր հաղթանակն է լինելու, որ նվիրելու եմ նրան, ծնողներիս ու հատկապես հայրիկիս, որովհետև երբ որ Ավետիս հետ զրույցի ժամանակ մենք խոսում էինք, ասաց, որ դու դարձրու այդ ցավը քեզ համար բարելիք ու շարժվիր առաջ, ու ես հիմա ոչ թե քայլերով եմ գնալու առաջ, այլ լոնքերով, ավելի մեծ հստակ քայլերով, որ բնականաբար նա այնտեղից շատ ավելի հպարտանա ինձանով։ Իսկապես աղջիկը ու պապայի կապը շատ ուժեղ է ու վստահ եմ, որ այն ինքնավստահ ու առաջ գնացող աղջիկը, որ իմ առաջ նստած է, մամայի դերը չգթեր ագնահատելով, բայց շատ առումով նաև պապայի աշխատանքի արդյունքն է, աշխատանքի և սիրո։ Դա բնականաբար, հայրերը աղջիկներին ուրիշ կերպ են սիրում, այդպես։
ինչպես ինքը հասնեց քո ձևավորման վրա, նաև կենթանության օրոք, որովհետև իհարկե ցավնել է քեզ ձևավորում, բայց չէ՞ որ երկար տարիներ կենթանության օրոք իր ներկայությամբ ինքը արդեն քեզ ձևավորել է։ Ցանկացած մեր հեռախոսազանգի վերջում ապարտադիր պապան միշտ ասում էր. Ձիք մնա, չափված ձևած, ձիք մնա։ Դա ինքը միշտ գիտի, որ ես միշտ ամեն բան ճիշտ եմ անում, երբեք սխալներ ինձ թույլ չեմ տալիս, որովհետև չգիտեմ, ձգվածությունը պարտադիր դերմանկուց ինձ հետապնդել է, որովհետև ծնողներս պետք է միշտ գերազանցիկի սինդրոմով էի տարապում, ու որ պետք է միշտ ձիք մնաս, ու նույնիսկ մեր վերջին խոսակցության ժամանակ ասաց, ձիք մնա, Անահիտս, կհանդիպենք։ Ու այդ ձիք մնալն է, որ պետք է միշտ ձիք մնալ անկախ ամեն ինչից, ու ցավի միջով ուղակի անցնել ու սովորել ապրել այդ ցավի հետ, որովհետև ժամանակը չի բուժում վերքերը առհասարակ։ Շատ ֆանտաստիկ ֆիլմային ժանրից է այդ արտահայտությունը, ժամանակը բուժեց վերքերը, այդտենց բան չի լինում առհասարակ, որովհետև երբ որ դու քո մի մասնիկն ես կորցնում, այդ չի կարա, այդ ինչ որ չգիտեմ, իր չես կորցրել, որ մոռանաս այդ ամեն ինչի մասին, էլի քո ամենաթանկ մարդում քո ծնողին ես կորցրել։ Այդ ձիք մնա արտահայտությունը եւ շատ կարեւոր է, որովհետև իսկապես պետք է միշտ երկու ոտքի վրա ամուր կանգնած լինես, եւ սրան զուգահեռ երբեմն պիտի քեզ թույլ տաս զգալ ու ապրել, որովհետև ձիք մնալու մեջ կա մի վտանգ քար դառնալու, որտեղ է քեզ համար սահմանը քար չդառնալու, ձիք մնալու ու էմոցիաները նաեւ ապրելու։ Դա իմ ամենահարազատ մարդիկ թույլ չեն տալիս, որ ես քար դառնամ, այսպես ասած, բայց ուժեղ լինել պետք է, որովհետև կյանքը վայրի վերումներով է, հեշտ չէ, ու չգիտեմ, երբ որ ընկնում ես, պետք է ուղղակի դու ինքդ քեզ այսպես հավաքես, որովհետև երբ որ դու ապրում ես մեծ ցավ, դա միայն քո ցավն է, դիմացին ու շրջապատող մարդիկ դրան մեղավորություն չունեն, դու միայնակ պիտի անցնես այդ ճանապարհը, այդ դժվար ճանապարհը միայնակ պիտի անցնես ու պատվով հաղթահարես։ Բայց դու քեզ իրավունք տալիս ես երբեմն թուլանալու, թե կուզ բնականաբար փլվելու, թուլանալու, բայց այդ ամեն ինչը տեսնում են միայն ամենահարազատ մարդիկ, հատկապես նժդեհը, մեծ փլված Անահիտին մնացածը չեն կարող տեսնել, էլի, այսինքն այդ էմոցիոնալ պայը բնականաբար, ասացինք քարենք, բայց ոչ այդքան։ Բնականաբար նույնիսկ հիշում եմ դե օգոստոսի 17-ին հայրիկի 1 տարիներ, ու ես փորձի էի այդ օրը, դե բնականաբար մեզ մոտ Հայաստանում այլ կերպ է պարտադիր գնում ենք, մի խոսքով, ու այդ օրը ամբողջ օրը ես շատ վատ տրամադրություն եմ ունեցել, ու բնականաբար երգչուհիների կյանքում էլ, երգիչների, երբ որ լացում ես, ձայնալարետ կծկվում են, այդ շատ վատ է։ Ամսի 17-ին իմ ամենավատ փորձն է եղել, որովհետև այնքան էի լացել, ձայնալարետ կծկվել էին։ Հետո Ռևզինը հարցնում էր, ասում է, ի՞նչ ա եղել, քեզ նման չես, ի՞նչ ա կատարվում, եւ այլն, ասի չէ, նորմալ է ամեն ինչ, հետո մեր իմ շատ լավ ընկերից մեկը արդեն Խիչան, մեր վրացի ընկերը, ասեց, անձնական խնդիրը, ասաց լավ, ու դա անցավ, բնականաբար ամեն 3-4 օր չէի կարողանում ամեն դեպքում ուշքի գալ, բայց դա հասկանում էի, որ ուրեմն եկել, իրավունք չունեմ, էլի այդպես թուլանամ, այդպես։ Քանի որ այդ օրվա հետ կապված խոսեցիր, 1 տարի առաջ այդ օրը ամենասարսափելին էր քո կյանքում երևի, թե, ու ամենասարսափելին նաև քո պապայի կորստի մասին իմանալու տարբերակը։ Օ, այդ ամենահարազատ մարդիկ են առաջինը իմանում այդ լուրը, բայց դու այդ լուրը կարդացել ես Facebook-ում։ Հա, այդ մի քիչ շատ շատ դժվար էր, էլի։ Նման ինֆորմացիաները պիտի ասեն մարդկանց, նախապատրաստեն նոր հասան։ Բայց հիմա չգիտեմ, ես ինքս իմ ոնց այդ ամեն ինչի մասին, ու այդ շատ աբսուրդ էր, էլի։ Ավելի մանրամասների մեջ այս դեպքի չխորանանք, որովհետև չեմ ուզում, որպեսզի քո այս սիրուն շրջանը
լինի նաև տխուր հիշողություններով, թեպետ այդ տխուր հիշողություններն էլ քո մի մասն են ու միշտ քեզ հետ են լինելու ու դա ոչ մի կերպ քեզ չի թույլատնում, այլ ուժեղացնում է։ Դրանից առաջ քո նժդեհը քեզ շատ սիրուն ամուսնության առաջարկություն էր արել ու երբ տեսնում ենք այդ տեսանյութը, ինքան անմիջականություն կար այդ ամեն ինչի մեջ, ինքան սիրուն էմոցիաներ կար այդ ամեն ինչի մեջ ու քո կյանքում մի շրջան էր, երբ դու լրիվ ուրիշ բանի էիր պատրաստվում, հա, այսինքն մեծ նշան դրեիք, սիրուն փոփոխություններ ու գլխի վար շրջվեց այդ շրջանը, նժդեհը քեզ ինչքանով օգնեց, որպեսի ոտքի կանգնես։ Դե այդ շրջանը շատ շատ բարդ էր, որովհետև ոնց որ հուլիսի 17-ին ես ստանում ամուսնության առաջարկություն իմ նժդեհի կողմից, հետո հայրիկի հետ որ խոսում ենք, ասում ենք, դա ինք բնականաբար պիտի դիներ Ռուսաստանի Դաշնություն, ասեց գնում գալիս եմ, մեծ նշանադրություն ենք կազմակերպում, օգոստոսի 2-ին էր մեր խոսակցությունը, բայց հենց 17-ին էլ այդ դեպքը էլի։ Նժդեհի դերը իմ կյանքում շատ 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 մեծ է, որովհետև ինքն եզակի մարդկանցից է, որ կարողանում է ինձ ապրումակցի, իմ ցավը էմոցիան հասկանա ճիշտ պահին, որովհետև այդ շատ կարևոր հատկանիշ է, երբ որ քեզ սիրող մարդը հասկանում է տվյալ պահին քեզ ինչ է պետք, ու բնականաբար ինքը շատ շատ մեծ դեր ունի, որ ես կարողացել եմ ոտքի կանգնեմ այդ շրջանում, որտեղ շատ բարդ էր։ Նաև շատ կարևոր է, թե քեզ ինչպես են ընկալում քո ամբողջության մեջ։ Նժդեհը քեզ ընկալում է, սատարում է քո ամբողջության մեջ, եթե շատ տղամարդիկ կարող են փորձել խոչընդոտել կարիերային ու խանգարել կարիերային, որովհետև իրենք ունեն խանդ, ինքը հակառակը քեզ առաջ մղող ուժերից մեկն է։ Քեզ համար սա կարևոր էր հարաբերությունները սկսելիս, թե ամեն բան ինքնաբերաբար ստացվեց։ Դե նախ եւ առաջ ինձ համար միշտ շատ կարևոր ա եղել, որ կողակից ընտրելուց լինի այնպիսի մարդ, որ քեզ միշտ աջակցի։ Դա ֆիլմային խոսքեր չի, դա շատ կարևոր է, հատկապես բեմի մարդուն շատ շատ կարևոր է, որ կողակիցը միշտ աջակցի, հասկանա, բնականաբար խանդը ինձ անսահման շատ ա սիրում ինքը, այդ կարա երբեմն ցույց չտա, բայց մի կողքի մարդիկ են ասում, որ նա խելագարվում է քեզ համար, անսահման շատ ա սիրում ու շատերը ասում են դա ֆիլմային սեր է, էլի։ Շատ կարևոր ա, երբ որ կողակիցդ այնպես կարողանա անի, որ քո փայլը չխամրի, այլ հակառակը, դու ավելի շողշողաս, ավելի փայլես, որովհետև շատ հարաբերություններում այդ չակերտավոր ասված տղամարդկային խանդը այնքան շատ ա լինում, որ կործանում հարաբերությունները։ Նա բնականաբար խանդում է ինձ, բայց այդ ամեն ինչը այնքան չափի մեջ ու ճիշտ է, որովհետև ինձ թվում է անինքնավստահությունն է բերում խանդ, նա այնքան վստահ է, այնքան վստահ է ինձ վրա ու գիտի, որ ես ինչքան շատ սիրում ու հարգում եմ նրան, որ հաստատ, չգիտեմ, աչ չեմ նայի բնականաբար, որ շատ հանգիստ է բնականաբար, ես իմ տեսակով շատ հավատարիմ մարդ եմ ու եթե ես ընտրում եմ այդ մարդուն, ինքը իմ ընտանիքի անդամն է, ես շատ սրբորեն եմ վերաբերվում այդ ամեն ինչին։ Իսկ ակումբային ելույթներին ինչպես վերաբերվեց, որովհետև Հայաստանում կարծրատիպերը շատ են, թեպետ ես կարծում եմ, որ ակումբների հանդեպ անարդար վերաբերմունք կա, որովհետև առավելապես հիմա շատ ակումբներ շատ ավելի մտածված ու սիրուն շոուներ են բեմադրում, քան շատ համերգների ժամանակ կարելի է տեսնել։ Ամեն դեպքում Հայաստանում ակումբների հանդեպ կա այդ վերաբերմունքը, հատկապես տղամարդկանց կողմից, որ վայ, չեմ ուզի ելույթ ունենա այնտեղ, թեպետ դա կարիերայի առումով շատ կարևոր է պրակտիկան, որը ձեր քեզ բերում այդտեղ։ Նախ նշան, որ ես այն վայրերում, որտեղ որ ես ելույթ եմ ունեցել, դրանք Երևանի լավագույն վայրերն են, ու ես հիմա գտնում եմ այնպիսի վայրում, որտեղ շատերը կցանկանան այնտեղ ելույթ ունենալ, ու մենք ելույթ ենք ունենում այնպիսի ֆորմատով, որ ակումբային ասպարեզում նոր նշաձող է սահմանված, որ բեմում ելույթ ունենում արտիստը, այսինքն իր պարողներով, բեմական հանդերձանքով,
խորեոգրաֆիկ լուծումներով, այսինքն դու չես կանգնում այսպես ուղակի երգում առանց ոչ մի բանի։ Դա այնպիսի level-ը, հա, աստիճանը, որ շատ-շատ արտիստներ կցանկանան այդ ամեն ինչի մեջ լինել, որովհետև դա վոկալային մեծ պրակտիկա է արտիստի կյանքում ու շատ կարևոր է։ Ակումբը կամ կարող է մարդուն կործանել, վատ ակումբը բնականաբար, կամ կարող է տանել ավելի մեծ բեմ, դու պետք է հասկանաս դու դրանից ինչ ես վերցնում, բայց այն վայրը, որտեղ որ ես ելույթներ եմ ունեցել, այնտեղ ամեն բան շատ ցիվիլ է եղել, ամեն բան այնքան ճիշտ է եղել, բնականաբար հսկողությունը եւս, այսինքն ավելորդ ոչ մի բան չի կարող լինել։ Ես այսքան տարի ելույթ եմ ունենում, մի դեպք չեմ կարող անգամ հիշել, որովհետև ես այդ ձիք աղջիկն եմ, այսինքն ինչ որ մեկը չի կարող թարս աչքով ինձ նայել։ Ես Անահիտ Հակոբյանն եմ, մեծամիտ չեմ, ես այն մարդն եմ, ով հստակ քայլերով կերտում է իր ճանապարհը մենակ, առանց միջնորդի, առանց պրոդյուսերի, հովանավորների եւ այլն եւ այլն։ Այսինքն իմ ճանապարհը շատ արդար է ու Աստված այդ ամենը տեսնում է։ Ուեն վոկալային պրակտիկան, որ ես ունեմ շատ տարբեր տեղեր աշխատելով, տարբեր պրոյեկտների մեջ լինելով, դա շատ-շատ նպաստում է իմ այսօրվա լավ ելույթներին բնականաբար։ Ու դա շատ կարևոր է արտիստի կյանքում, եթե դու հետագայում ուզում ես մեծ բեմի վրա ելույթ ունենալ, դա մեծ պլյուս է քո կյանքում, որովհետև ամեն օր երգել ժամ ու կես կենթանի կատարմամբ, պարել, զգեստափոխվել, դա ամեն մարդ չի կարող անել, ես դա հստակ կարող եմ ասել։ Նժդեհն ի սկզբանե հասկանում էր այդ ամեն ինչը, թե սկզնական փուլում ունեցել էր։ Դա ինքը ծնում ատասելու իր հարավը։ Նա այնպիսի շրջապատի տեր տղա է, այսպես ասած, որ բնականաբար ինձ թարս աչքով ոչ մեկ չի կարող նայել առասարակ ու չի եղել նման դեպք։ Ու ես էլ միշտ, գիտեք, մի բան եմ ես ֆիքսել, ամեն բան կնոջից է կախված։ Ես հարգում եմ բոլոր կանանց, բայց ցանկացած պարագայում կնոջ ճիշտ պահվածքը պիտի շատ շատ կարևոր է։ Դա դու պետք է միշտ քեզ ճիշտ դրսևորես, ճիշտ պահես եւ հավատա ոչ մի ավելորդ բան չի լինի առհասարակ։ Ու բեմից ելույթ ունենալով մարդիկ հստակ տեսնում են նաեւ քո տեսակը, դու ինչպիսին ես։ Տեսնում են, որ բեմում կանգնած է արտիստ, ով ելույթ է ունենում։ Իսկ դա շատ կարևոր է։ Նժդեհը քեզ տեսավ բեմում, սիրահարվեց, դու երգում էիր այնտեղ, որտեղ Նժդեհը սեփականատեր էր, հետո որոշեցիր փոխել աշխատավայրդ, ինչու՞։ Ուրիշ առաջարկ ստացա, որտեղ պայմանագրով ես պետք է աշխատեի, ու այնտեղ շաբաթը 6 օր ես պետք է ելույթներ ունենայի, ու չէի կարող համատեղել բնականաբար, ու արդեն շոու ծրագրով էի հանդես գալիս։ Մենք հասկանում ենք, որ իր համար ցանկալի կլիներ, որպեսզի դու երգեր իր տարածքում, բացի այն, որ դա իր տարածքն է, նաև բիզնես տեսանկյունից էլ, չէ՞, յուրաքանչյուր փոխադարձի մասին։ Որոշման ընթացքն է հետաքրքիր, դա հեշտությամբ կայացրեցիք, ինքը այսպես քո ցանկացած որոշում աջակցում է եւ քաջալերում է, թե լինում են փուլեր, երբ միանշանակ չէ։ Բնականաբար քննարկումներ միշտ ունենում ենք, բայց մենք հաշվում նա կողմ է, որովհետև նա գիտի, որ ես գնում եմ դեպի վերև, դեպի մեծ բարձունքների ու իմ կողքինը եւ աջակցում է ինձ։ Դա այդ խանդը բնականաբար եղել է, բայց երբ որ մարդը տեսնում է քո մեծ ջանքերը, քո տառապանքները, այսպես ասած, որ միշտ ցկտում ես գնալ առաջ, չես հանձնվում, մի անգամ նույնիսկ արտահայտություն արեց, շատ դիտաղել էր, ասեց, ասի, բա ինչ եղա, որ թույլ ես տալիս հիմա ակտիվորեն զբաղվեմ երգարվեստով, ասեց, որ բաղը մի սոր չամուսնանանք, չասես, զրկեցիր իմ երազանքներից, չթողեց իր անցնեմ իմ ուզածներին, ասա, որ կյանքս չուտես։ Այսի լավ, դա իհարկե կատակ, բայց դե հա, բնականաբար, որ այդ մեղադրելու բանը չլինի, էլի այլ հակառակը հիմա օգնում է, որ աջակցում եմ, որ գնամ ավելի մեծ բարձունքներ գրամ։ Անահիտ, իսկ դու հարաբերություններ սկսելուց առաջ, այդ հարաբերություններին քայլ առ քայլ գնալու ընթացքում աշխատանքային սուբորդինացիա խախտելու զգացողություն չունեիր։ Բնականաբար 1 տարի շարունակ նա քայլեր է արել, որ գրավի իմ սիրտը, ու հետո նոր մեծ ջանքերից հետո ստացվեց այդ ամենը, որովհետև ես այդ ժամանակ ուսանողուհի էի դեռ, ու ցանկություն չունեի ընկեր ունենալու, ու այնպես կյանքը դասավորվեց ու ստացվեց, որ
շատ ավտոմատ կերպով հաստացվել էt ամեն ինչը։ Քո մեջ ի սկզբանե զգացմունք կար, բայց դու դա փորձում էիր քողարկել քո մեջ, թե իր վերաբերմունքը սիրեցիր։ Դե համ վերաբերմունքը, բայց հետո աստիճանաբար արդեն այդ զգացմունքը առաջանում էր բնականաբար, որտեվ այնքան բարի սիրտ ու այնքան լավ անձնավորություն էր ու տեսնելով նրա ֆանտաստիկ վերաբերմունքը իմ հանդեպ, երբեմն նաև հայրական պապայիս մի քիչ նման է տեսքով, բնավորությամբ չեմ ասի, որ շատ նման է, բայց ամենամեծ նմանությունը այդ բարությունն է, շատ մեծ սիրտ ունի, շատ բարի է։ Ամեն դեպքում քո մեջ սեր չէր առաջին հայացքից։ Դե բնականաբար համակրանք էր, բայց ես այդպես մի անգամից չեմ կարող սիրել մարդուն, էլի թվում է պետքա ճանապարհ անցնի, ընկերության մեջ լեմ այդպեսին, պիտի այդ մարդը ճանապարհ անցնի, նոր կարողանամ սիրել ու թողնել իմ կյանք։ Շատ հեշտ չեմ թողնում մարդկանց իմ կյանք, այսինքն այդ ֆիլտրելու պրոցեսը շատ կարևոր է ինձ մոտ։ Դու ձեր սերը ֆիլմային ես բնորոշում, ինչու՞։ Դա ֆիլմային է։ Երբ որ դու ասում ես ֆիլմային սեր, միանգամից ասոցիացիան լինում է, որ շատ դժվարություններ ենք հաղթահարել միասին, իրականում դուք միասին լինելու համար դժվար ճանապարհ եք անցել։ Շատ դժվարություններ ենք հաղթահարել այս 5 տարվա մեջ, շատ, բայց դա դժվարությունների մասին փորձում չխոսեմ, որովհետև լավը ու տակը ջերմությունը այնքան շատ է, որ հաստատ այդ վատ բաները ծածկվում են ու գնում են մի կողմ, բայց դա հավանականաբար շատ մեծ դժվարություններ հաղթահարելով կարևոր է իրար ձեռքի բռնած անցնում ենք այդ ճանապարհը ու դեռ անցնելու ենք աստծո կամուք։ Դուք բավականին երկար տարիներ է ինչ միասին եք։ Մանուկ ասակից կարլոս։ Նախորդ տարի եղավ արդեն ամուսնության առաջարկությունը, հիմա ամուսնություն պլանավորում եք։ Այո, թող դա մնա անակնկալ, կտեսնենք ինչպես կլինի։ Շատ չեմ սիրում անձնական կյանքի մասին խոսել, իմեջում էլ երևի կհասկանաք, ես միշտ ասում այն ամեն ինչ, որ շատ թանկ է, ես սիրում այսպես պահել, տակուկ, բայց քանի որ ամուսնության առաջարկությունը եղավ, այդ տեսանյութը չէի կարող չհրապարակել, նույնիսկ մտածում եմ, ասում եմ հրապարակեմ, թե ոչ ընկերուհիներս, դու խելա գարես, միանշանակ պետք է, ասում դե չեմ սիրում, որ անձնականին ինչ-որ տենց մեծ ուշադրությունը սենց լինում ու ամբողջ էջը, չգիտեմ, ձերքով նկարներ են կամ անդատար, ինչ-որ տենց ամեն երկրորդ նկարը, չգիտեմ, ընկերոջ հետ կամ ամուսնու հետ, սիրում եմ, որ մի քիչ չափի մեջ լինի դա։ Այդ իմ սուբյեկտիվ կարծիքն է, հիանում եմ մնացած իմ կոլեգաների եւ ընկերուների աջերով, որ անդադար, չգիտեմ, նկարներ են տեղադրում, բայց ես մի քիչ ուրիշ ձև եմ։ Երբ շատ երկար տարիներ եք միասին լինում, ինչ որ առումով նաեւ նմանվում եք իրար, ընդօրինակում եք որոշակի գծեր, փոխվում եք իրար ազդեցությամբ, բայց սա ոչ թե այն մարդուն ծռելու, ջարդելու մասին է խոսքը, այլ ուղակի իրար հետ զուլվելու մասին է խոսքը։ Դու նժդեհի ազդեցությամբ շատ ես փոխվել։ Դեպի լավն եմ փոխվել, որովհետև ինքը ինձ միշտ ուզում է տեսնի կատարյալ։ Այդ շատ դժվար բան է, երբ որ քեզ ուզում են միշտ տեսնել շատ գեղեցիկ, կատարյալ, խնամված, դու պետք է միշտ ամենալավը լինես, դա համ պարտավորեցնող է, համ էլ մի փոքր վախենալու երբեմն, բայց ես շատ շնորհակալ եմ նրան, որովհետև ես այս տարիների ընթացքում ես գում եմ օրորի ավելի լավն եմ դառնում, նույնն էլ ինքը։ Վախենալու է, որովհետև երբեմն որքան էլ ինքնավստահ լինես, մտածում ես՝ բա որ մի օր չգոհացնեմ։ Չէ, ինքը միշտ գոհ է ինձ։ Չէ, ինձ համար է մի փոքր դա վախենալու, բայց ընդհանուր առմամբ դա շատ հաճելի բնավորության գիծ է, երբ որ դիմացին ուզում ես միշտ լավ, գեղեցիկ, շքեղ տեսնել։ Տղամարդկանց դեպքում առավելապես նաև շատ կարևոր է, երբ ուզում են, որպեսզի կողքի կինը փայլի, ոչ թե խամրի, բայց այստեղ կա նաև մի ուրիշ հարց, հա, ցանկացած հարց իհարկե կարելի է տարբեր կողմերից դիտարկել, բայց մանկուց երբ կար մի շրջան, երբ պիտի ծնողներին անընդհատ գոհացներ, հետո սիրելիին անընդհատ գոհացնես, ինչ որ պահի այդ գերազանցիկի սինդրոմը հակառակ ազդեցություն չի ունենում։ Չէ, ինձ մոտ չի եղել այդպես, ես սիրում եմ այդպես ապրել,
Ինձ դուր է գալիս։ Մրցույթ է։ Չէ, ինձ դուր է գալիս այդպես։ Անահիտն է, էլի, սենց։ Այդ Անահիտին սիրում եմ ես։ Դա Անահիտները մի քանիսն են, բայց այդ Անահիտը հա միշտ ձիգ գնում առաջ ու գողացնելով իր հարազատներին, ընտանիքի անդամներին, սիրելին։ Որոնք են այդ մի քանի Անահիտները։ Դա փլվող էմոցիոնալ շատ աղջիկն է։ Իրանց երկուսի լինելիությունը իմ կյանքում շատ կարևոր է։ Որովհետև իսկապես մարդ երբեմն պիտի էմոցիաները դուրս հանի, երբեմն արտասվի, երբեմն տխրի, հավես չունենա։ Ինձ մոտ այնպես էր, որ փոքր հասակից սկսած այդ գերազանցիկի սինդրոմը դեմ իր տեղել է։ Բայց ինձ թվա ինձ դուր է գալիս, երևի դուր է գալիս, որ ապրում եմ այդպես։ Էմոցիոնալ լինելն էլ է շատ կարևոր, ուժեղ լինելն էլ է շատ կարևոր, որովհետև երբ գերակշռում է մեկը, ինչ-որ մի բան խախտվում է բնության մեջ, ու շատ կարևոր է, որ որքան էլ դու ուժեղ լինես, թույլ տաս, որպիսի քո կողքի տղամարդը չկորցնի ուժեղ լինելու իր զգացողությունը։ Իհարկե, այստեղ շատ կարևոր է նաև իր բնությունը, որովհետև թույլ մարդուն չես կարող ուժեղ դարձնել եւ հակառակը, հա, ուժեղ մարդուն չես կարող թույլ դարձնել, բայց շատ կարևոր է, հա, որպեսզի յուրաքանչյուր մարդ իր տեղում ճիշտ լինի։ Դու կարողանում ես մոռանալ քո ուժեղության մասին սիրելիիդ կողքին։ Դե, եթե այսքան ժամանակ նայեմ կողքին, այսինքն պատկերացնում եք ինչ հզորության տեր մարդ է։ Այսինքն եթե նման ուժեղ աղջիկա կողքին դիմանում է, որովհետև ես շատ լավ եմ հասկանում, որ ես հեշտ մարդ չեմ իմ տեսակով, բայց ինքը երկու անգամ ավելի ուժեղ է, այսինքն այդ բալանսը պահվում է, բայց երբեմն շատ անգամներ բնականաբար կարող եմ թուլանալ ու միայն նա կարող է տեսնել այդ ամեն ինչ, ուրիշ ոչ ոք։ Ես երբեմն կարող եմ շատ էմոցիոնալ լինել ու դիմացինը պիտի շատ-շատ քեզ սիրի, որ շատ հասկանա։ Իսկ ձեր տարիքային տարբերությունը։ 1 տարի է։ Շատ չէ։ Մենք շատ լավ ընկերներ ենք, այդ շատ կարևոր է։ Երբ որ սիրելիդ հետ դու լավ ընկերներ լինես, այդ շատ դժվար է երբեմն լինում։ Բայց նաև ամենաամուր հիմքը այդ դեպքում է ձևավորվում։ Եթե ընկերներ եղաք, դուք հաղթել եք այս կյանքը, ես էլ շնորհավորում եմ։ Չէ, միանշանակ այդպես է, որովհետև շատ-շատ զույգեր կան, որ հրաշալի զուգընկերներ են, բայց լավ ընկերներ չեն, ու կարծում եմ հետագայում բաժանության պատճառները նաև դա է։ Դու նշեցիր նաև ամեն ինչի միայնակ հասնելու գործոնը։ Միայնակ գնում ես, պատերը կոտրում ես, սիրելիդ ունի ֆինանսական որոշակի կարգավիճակ, իր աջակցությունը լինում է քեզ, թե չէ։ Ես չեմ ընդունում այդ աջակցությունը իմ պրոյեկտների մասով եւ այլն, որովհետեւ ես ուզում եմ, որ ես ինքնուրույն անեմ այդ ամեն ինչը։ Կոպիտ ասած, երբ որ հասկանամ ուժս չի պատում, նոր հաստատ կդիմեմ նրան, բայց դեռ չի եղել նման դեպք, որ չկարողանամ ինքնուրույն լուծել նման հարցերը։ Ես հասկանում եմ մի կողմից, նաև սկզբունքի հարց է, որ ես կանեմ միայնակ կհանձնեմ զգացողությունը, այդ բավարարվածության զգացումը, երբ որ դու արեցիր դա, ոչ թե քեզ կողքից օգնեցին կամ չգիտեմ գումարային տեսանկյունից։ Շատ դժվար ճանապարհ եմ ընտրել բնականաբար, բայց որ հասնես արդեն այն կետին, դա լրիվ ուրիշ զգացողություն է։ Սուր զգացողությունների դիրահարամ նման։ Լիարժեք հասկանում եմ ու նաև հիանում եմ այդ հատկանիշով, միաժամանակ պատկերացնում եմ, թե ինչքան դժվար է։ Այո, շատ դժվար է, բայց անհնար չէ։ Երաժշտական ոլորտը շատ ավելի ծախսատար է, քան շոու բիզնեսում նույնիսկ դերասանական ոլորտը, որովհետև երաժշտության մեջ պահանջվում է ներդրում, որը պիտի անես։ Ես մի քանի օր առաջ նայում էի քո ելույթները, այս շքեղ զգեստը, այն շքեղ զգեստը, ու մտածում էի, տեսնես աջակցություն եղել է, թե ոչ, հետո իմացա, որ չի եղել։ Իսկապես այդ ամեն ինչը ապահովել ինքդ քեզ համար, մարդիկ գուցե չպատկերացնեմ, որքան մեծ գումարների հետ է կապված, բայց իսկապես բավականին մեծ գումարների հետ է կապված։ Դժվարությամբ ես կարողանում դա ապահովել,
թե ամեն դեպքում քո կարգավիճակը քեզ թույլ տալիս է, որպեսի շատ դժվար չտրվի ամեն ինչ։ Դե ներկապահին խնայելով, բայց կարծում եմ շուտով արդեն էլ դրա կարիքը չի լինի։ Այո, ամեն բան ես արել եմ ինքնուրույն, բայց նաև մեծ շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ շատ լավ ընկերոջ Արայիկին Գաբաջան, ով այդ շքեղ զգեստների դիզայներներ, հեղինակներ, այնտեղ Սոչիում բոլորը ուղղակի հիացած էին, բոլորը ինձանից էին խոսում անկեղծ, առանց գլուխ գովելու, իմ թե առօրյա հագուստներից, թե աքսեսուարներից, թե բեմական հագուստներից, այսինքն ցնցել էր նրանց, որտեվ նման մասնակից դեռ 20 տարվա մեջ չեն ունեցել, որ այդքան պատրաստված լինի, ու նրանք դա խոստովանում էին։ Բնականաբար մեծ ծախսեր են, բայց եթե կա նպատակ, դու կարող ես գումար խնայել ու անել այդ ամեն ինչը։ Քո ընտանիքը մանկուց կարողանում էր քեզ համար ամեն ինչ ապահովել, թե դու նաև վաղ աշխատելու խնդիր ունեիր, որովհետև կա մի տարիք, երբ ամեն դեպքում դու չես ապահովում քեզ։ Մենք շատ հարուստ ընտանիք չենք եղել, բայց նորմալ ապրել ենք, այսինքն մայրս փորձել է ցանկացած մրցույթի, ցանկացած, չգիտեմ, պարի խմբակի, գոբելենի, լողի, ամենտեղ տարել է ինձ, ինչ-որ բաներից իրեն զրկելով նաև երբեմն։ Ես վաղ աշխատելու խնդիր չեմ ունեցա երբևէ, այսինքն չի եղել, որ ընտանիքս գումարի կարիք ունի, ես պիտի օգնեմ իմ ընտանիքին, նույնիսկ առաջին անգամ, երբ որ 20 տարեկանում Արսենը Սաֆարյան, այսինքն ասած բացել էր ակումբ, ու մերոնք դեմ էին միանշանակ, հետո Սաֆարյանը խոսեց ծնողներիս հետ, ասեց, որ դա նորմալ վայր է, այսինքն հիմա Հայաստանում և Երևանում մենք չունենք նման հարթակ, որտեղ համերգներ կա ամեն օր, չկա բնականաբար, համերգներ չի դեմ, տարվա մեջ մենք երկու անգամ լինի կամ չլինի, այսինքն դա վայր է, որտեղ արտիստները կարող են ինքնադրսևորվել, նաև գումար աշխատել, ու այդտեղից այսինքն ամեն բան սկսվեց։ Ես հիշում եմ, որ սկզբնական շրջանում պապիկներին տանում աշխատանքի, այդ մեկ ժամը, երկու ժամը պարտադիր, ու հետո հասկացան, որ դա նորմալ վայր է, այսինքն մեր պատկերացած ակումբը չի, դա վայրա, որտեղ մարդիկ գալիս են ժամանց անցկացնելու, իհարկե կան վատ ակումբներ բնականաբար, բայց մենք ինչ գործ ունենք վատ ակումբների, մեզ հարիս չէ այդ ամեն ինչ, չենք նեղացնում իհարկե ոչ ոքի բնականաբար, բայց դրա մեջ էլ կա լավն ու վատը, պետք է տարանջատես ու հասկանաս, այսինքն որակային և որակապես որն է ավելի լավը, թե երաժշտական առումով, թե ընդհանուր մասայի առումով հասարակության։ Ակումբային ելույթները, ամենօրյա ելույթները երկու կողմ ունեն, մի կողմից կոփում են արտիստին, մի կողմից ազդում են որակի վրա արտիստի, որովհետև դա փորձ է, բեմական մեծ փորձ, մյուս կողմից կա համերգների ինտենսիվություն, որը վնասում է և ձայնը, և առողջությունը, և ֆիզիկապես քամում է, այսինքն պիտի կարողանաս ճիշտ բալանսավորել, բայց միշտ չէ, որ ամեն ինչ այսպես իդեալական կարողանում ենք դասավորել, հա, որ երգենք այնքան, որքան անհրաժեշտ է և չի վնասի։ Գիտես, Համալիա, եղավ մի շրջան, երբ անդադար աշխատում էի ու կապ չունի 40 աստիճան ջերմության հետ մեկտեղ, թարախային անգինը, վատ հոգեբանական վիճակ, եւ այլն, ես անդադար փորձում էի միշտ լինել բեմում, այդ շատ այնց կոփել, նույնիսկ մի շրջան կա, որ այնքան էի երգել, ձայնս արդեն կորցնում է, այդ կորցնելու վտանգը կար, բայց հետո դե գնացի ջերմուկ, վերականգնվեցի, հետ եկա, բայց փառք Աստծո, հիմա ամեն բան լավ է, օրգանիզմս երևի թե սովոր չէր այդ ժամանակ մեծ ծանրաբեռնված գրաֆիկին, այդ աշխատելու ծանր գրաֆիկին, ու շատ-շատ էի հիվանդանում այդ շրջանում, թարախային անգինա, չգիտեմ, կոկորդի հետ կապված անընդհատ ինչ-որ բրոնխիտ և այլ խնդիրներ էր լինում, բայց հետո կարողացա հաղթահարել այդ շրջափուլը, հաղթահարեցի ու ավելի կոպվեցի, մի բան հասկացա, որ ես նաև 40 աստիճան ջերմության հետ մեկտեղ կարող եմ լինել բեմում և ելույթ ունենալ լիարժեք, այսինքն այդ անհիտներին ես բոլորին ճանաչել եմ, հենց այդտեղ եմ ճանաչել, այսինքն եթե չլիներ
այդ հարթակը ես չէի ճանաչի նրան։ Իսկն ես միշտ պատկերացրել եմ, որ վաղը մյուս օր իմ մեծ մենահամերգն է, ես միշտ լայն եմ մտածել, մեծ եմ մտածել։ Ես պարտավոր եմ բարձրանամ բեմ ու 100%-ով ելույթ ունենամ։ Հանդիսատեսը, չգիտեմ, այնտեղ 200 հոգի անստած, ես պատկերացնում չեմ, 20,000 հոգի քեզ ասպասում, դու պարտավոր ես դուրս գաս ու երկես։ Իսկն այդ շրջանում դու ցանկացած բան պետք է ի օգուտ քեզ դիտարկես, շատ կարևոր է, որովհետև ամեն ինչի մեջ կա թե լավը, թե վատը, որովհետև այդ շրջանում նաև նման մարդկանց հետ ես աշխատում, վատ մարդկանց հետ ես աշխատում, որ պետք է կարողանաս քո լավ մարդկային տեսակը, արժեքները պահել, որովհետև երբեմն լինում է, որ մի քիչ շատ տարբեր են։ Ես գիտեմ այդ մեծ շոուների հետ նա բեմում ինչքան բարդ հարաբերություններ են ձևավորվում։ Բայց Անահիտ Հակոբյանը միշտ ոտքերի վրա ամուր կանգնած է և ոչ ոք չի կարող շփոթվել։ Այդ առումով շատ ուրախ եմ ես։ Քեզ շատ են փորձել խանգարել։ Շատ են փորձել կոտրել, շատ են փորձել նեղացնել, բայց ապարդյուն է դա եղել, որովհետև ես չգիտեմ, ես Աստծո հանդեպ մեծ հավատ ունեմ, ու իմ ճանապարհը իրոք արդար է, ես գնում եմ դեպի մեծ բեմ, ավելի մեծ բեմ։ Ու ես շատ լավ գիտեմ, որ ես ամբողջ կյանքի ընթացքում չեմ լինելու այդ տարածքում, այսինքն դա ժամանակավոր բնույթ է։ Ու ցանկացած վայրում, երբ որ դու աշխատում ես, պետք է այդ մարդկային նորմալ հարաբերությունները միշտ պահես։ Ու երբեմն, որ դու փորձում ես չշփվել շատ մարդկանց հետ, մարդիկ մտածում են երևի մեծամիտ ես, բայց չէ, իսկ չեն արժանացել են վեր, չեն արժանացել նրան, որ դու շփվես նրանց հետ ուղղակի։ Դու շաբաթը 6 օր ելույթ էր ունենում Երևանի ակումբներից մեկում, բնականաբար, հա, երբ դու մեկնում ես միջազգային մրցույթի, վերադառնում ես, ինչ որ մի բան քո կյանքում պիտի փոխվի, սա որևէ կերպ չի նսեմացնում քո աշխատանքը ակումբում, որովհետև մենք խոսեցինք այն մասին, թե ինչքան կարևոր մշակույթ են փոխում այս նմանատիպ ակումբները։ Միաժամանակ հայտնի մարդկանց պարագայում, արտիստների պարագայում ամեն դեպքում որոշակի անհասանելիությունը շատ ավելի դրական ազդեցություն է ունենում։ Դու հիմա վերադարձել ես, պատրաստվում ես նորից շաբաթը 6 օր ելույթ ունենալ։ Շաբաթը 6 օր հաստատ ոչ, որովհետև ես ֆիզիկապես էլ հիմա պատրաստ չեմ դրան, ես շատ-շատ հոգնել եմ, ես այնտեղ 20 օր շարունակ անդադար փորձեր եմ ունեցել, 4-ից 5-6 ժամանոց մեծ փորձեր, պասիվ ձայնալարերը աշխատում էին, դա ավելի բարդ է, երբ որ փորձը վերջանում էր, ես երեկոյան գնում էի, որ հանգստանայի, ինձ թվում էր, ես երկու հատ մեծ համերգ եմ երգել, նման աստիճանի հոգնածություն եմ ունեցել, ու հիմա ևս չեմ հասցրել հանգստանալ, ինձ ևս մի 3 օր հարկավոր է, որ ես վերականգնվեմ։ Բնականաբար 6 օր չի լինելու, բայց ես այս պահին չեմ ուզենա լրիվ, այսինքն դադարեցնել իմ ելույթները, որովհետև խոսելով Ալեքսանդր Եվզինի հետ, մենք միշտ կապի մեջ ենք Նորարիք միջազգային մրցույթի գլխավոր ռեժիսորի հետ, ես շատ շնորհակալ եմ, շատ սիրում եմ, ասած, որ քեզ վոկալային պրակտիկան պետք է, որովհետև դու հետագայում պատրաստվում ես շատ ավելի մեծ բաների, դա իհարկե պետք է, բայց 6 օր չէ հաստատ, որովհետև ես շատ-շատ եմ հոգնել, ինձ հիմա պետք է հանգստանալ, շատ անելիքներ ունեմ, նոր երգեր, տեսահոլովակներ, ինքս ինձ հետ պետք է ժամանակ անցկացնեմ, այսինքն այդ շրջափուլը անցա արդեն, որ անդադար պետք է աշխատես եւ այլն։ Դու խոսում ես հոգնածության մասին, բայց արդյոք այս պարագայում հաշվի չես առնում նաև ստատուսի փոփոխության, շրջափուլի փոփոխության հարցը։ Դե ես դե համեստ մարդ եմ։ Դե լավ, ասա ինչ մտածում ես։ Չէ, Ամալիա ջան, այդ ստատուսի հարցը չէ, այդքան ինչքան իմ հոգնածությունը անկեղծ։ Երբ որ մեկնեցի նոր ալիք, ես գում էի, որ ես այդ ժամանակ եմ հոգնած իսկապես, բայց ես հավաքեցի ինձ, ասացի, չէ, դու եկել ես, որ հրաշալի ելույթ ունենաս, ցույց չտաս, որ դու իսկապես հոգնած ես, որովհետև շաբաթական 6 օրը իսկապես արտիստին շատ է քամում, ես ամենալավ բաները վերցրել եմ արդեն, բայց շատ-շատ է դա, այսինքն պետք է կրճատել միանշանակ, որ ես ավելի հանգիստ լինեմ,
որովհետև հիմա ուրիշ մեծ շրջափուլ եմ կյանքում սկսվում։ Դու մի քանի անգամ նշեցիր ավելի մեծ տեղ գնալու մասին։ Ուր են հիմա քեզ տանում քո քայլերը ու ինչ երազանքներ ունես։ Իրականում ես շատ առաջարկներ եմ ստացել, իհարկե չեմ խոսի դրա մասին, շատ մեծ ու կարևոր մարդկանցից, բայց Բարալիքի շրջանակում, թե նաև դրանից դուրս։ Դրանից դուրս նաև, բայց այն ժամանակ եղավ, երբ որ ես այնտեղ էի։ Առաջարկները, այսինքն ես ստացել եմ, իհարկե պետք է նստենք, քննարկենք, հասկանանք ինչ է լինում, բայց ես իմ տեսակով նաև շնորհակալ մարդ եմ։ Ես երբեք չեմ սիրում մարդկանց թողնել վատ վիճակի մեջ եւ ուղղակի թողնել եւ գնալ։ Ես այդպեսին չեմ իմ տեսակով։ Բայց ինձ միշտ կողքից խորհուրդ են տալիս, ասում են առաջինը մտածիր քո մասին, նոր հետո մյուսների։ Իմ պարագայը միշտ այնպես է լինում, որ ես կողքիների մասին ավելի շատ եմ մտածում։ Կողքից հնարավոր է նաեւ տպավորություն ստացում, որ միշտ ինձ մասին եմ մտածում, բայց չէ։ Մտածում եմ, որ կողքի մարդկանց երբեք վնաս չտամ, վատ չլինի նրանց, որտեւ չգիտեմ, ամեն ինչ պետք է անել ճիշտ, որ խղճիտ առաջ մաքուր լինես։ Բայց քո ծրագրերը հիմա կապված են Հայաստանում գործունեություն ծավալելու, թե արտերկրում գործունեություն ծավալելու հետ։ Չեմ ասի։ Մենք հասկացանք արդեն։ Քո չի մասին մեզ ամեն ինչ ասացած։ Շատով կիմանաք, բայց բնականաբար շատ-շատ լավ է լինելու ամեն բան։ Պարտադիր ուզում եմ թողարկել հայ երկինքը։ Մոյպուց երկը եւս շատ սիրվել է, շատ գրում են, անդադար հարցնում են, երբ ես թողարկելու երկը, արդյոք կա Instagram-յան հարթակում, ուզում ենք լսել եւ այլն ներբեռնենք։ Շատով կլինի ամեն բան, ես իհարկե պլանավորել էի գայ ու մեկնեի հանգստի տրոպիկական ինչ-որ երկիր, բայց քանի որ հիմա չեմ կարող նման շռայլություն ինձ թույլ տալ, որովհետեւ լիքը անելիքներ կա, կփորձեմ Հայաստանի տարածքում 2 օր հանգստանալ եւ շարունակել գործունեությունս։ Կարիերան միշտ պուլսի վրա պահելը շատ կարեւոր է, բայց նաեւ կարեւոր է, որպեսզի կյանքը չդառնա միայն կարիերայի մասին։ Դու քեզ համար այդ ներքին սահմանազատումը ունես, թե հիմա վայելում ես կարիերայի հաջողությունը ու չես մտածում այդ մասին։ Ես իմ տեսակով կարիերիստ եմ, բայց ես ընտանիքապաշտ եմ նաև։ Ես անսահման սիրում եմ ընտանիք գաղափարը, շատ ընտանիք ասվածը, ու ես միշտ պատկերացնում եմ, որ շուտով, երբ որ կազմեմ իմ ընտանիքը, ես ամեն բան անելու եմ, որ իմ ապագա երեխաները ապրեն միանշանակ երջանիկ, անհոգ մտնոլորտում, ու եթե նույնիսկ թեթև ինչ-որ խնդիրներ, պրոբլեմներ լինեն, դրա մասին պետք է երեխաները երբեք չիմանան։ Այսինքն զույգերը, ամուսինները պետք է այդ ամենը այնքան սահուն ու գրագետ անեն, որ երբեք երեխան վատ չզգա իրեն, էմոցիոնալ վատ պահեր չունենա, որտեղ այդ այնքան կարևոր է, շատ ճիշտ սահուն պետք է արվի։ Իհարկե մենք հիմա շատ ընդհանրական ենք, պիտի իդեալական լինի։ Հիմա իրականում մի քիչ ավելի ընդհանրական ենք խոսում ու եթեով ենք խոսում, ինչու վերացական է դարձնում զրույցը, բայց քանի որ խոսեցիր այդ մասին, տես, երեխաների վատ զգացողության հիմքում շատ հաճախ լինում է ծնողների հանդեպ կարոտը, որովհետև մաման միշտ աշխատանքի է, պապան միշտ աշխատանքի է, ու թվում է ամեն ինչ ունեն, բայց չունեն ամենակարևորը՝ ծնողների մշտական ներկայությունը։ Այ այդ ընտանիքապաշտ անահիտի եւ կարիերիստ անահիտի միջև եթե լինի ընտրություն, ով կհաղթի։ Չէ, ընտրություն չի լինի, որովհետեւ իրենք երկուսն են, ասես համատեղելը կարևոր է, բայց ինչ որ փուլերում ուզես չուզես, մեկը միանշանակ միանշանակ ընտանիքը, բնականաբար հասկանում եմ, որ կգա ինչ-որ մի շրջան, որ պետք է շատ ավելի ուշադրություն դարձնել ընտանիքին, ես պատրաստ եմ դրան, բայց հիմա ներկապահին ես պետք է մեծ քայլերով գնամ առաջ, իսկ հիմա ժամանակն է ավելի այն կողմի վրա ուշադրություն դարձնել, բայց դե հա, բնականաբար, երբ որ դու երեխա պետք է ունենաս, այսինքն չես կարող երեխային թողնել ու գնալ։ Չեմ ուզում մեծ-մեծ խոսեմ, հնարավոր է այնպես լինի, որ մեծ համերգներ լինի, ու բայց դա ինձ հետ կլինեն, էլի հաստ։ Չի դա, ապագայի մասին մի քիչ վախանում եմ դա խոսել, որտեղ չգիտենք ինչ կլինի, բայց ամեն ինչ կլինի լավ, ես կփորձեմ այնպես անել, որ բոլորը լավ կլինեն, գող կլինեն ինձանից, դրգոմանդ չի լինի հաստատ։ Քեզ հաջողություն եմ ցանկանում
թե մեծ բեմեր գրավելու առումով, թե այդ ընտանեկան ամնատակոգ երջանկությունն ունենալու առումով, ու շատ կարևոր մի բան կա քո մեջ, քո այդ լավատեսությունը, որը ամենակարևոր հատկանիշն է, որը մեզ ուղեկցում է կյանքում։ Ուզում եմ երբեք չկորցնես քո մեջ այդ հատկանիշը։ Շնորհակալ եմ, սիրելի Ամալիա, շնորհակալ եմ քեզ շատ։ Ես ուզում եմ, որ մենք հայ ազգով լինենք լավատես, այդ այնքան կարևոր բնավորության գիծը, որ պետք է միշտ մտածենք, որ լավ է լինելու, ու այնպես անենք, որ լավ լինի։ Ու իրականում լավ է լինում, երբ տրամադրվում ես, որ լավ է լինելու։ Այո, դեզեր կուղարկենք միմիայն լավն ու դրականը։ Անահիտ Իմիջալոց շոու բիզնեսում Աննա Դովլաթյանի ու Դավիթ Աղաջանյանի հետ խավոր սանիկ հարաբերություններ ունեք։ Գիտեմ, որ առավել մտերիմ ես Աննայի հետ։ Ինչպես ձևավորվեց ձեր մտերմությունը։ 2018 թվականին մենք միասին նկարահանվել ենք մեծից փոքր սիթքոմում, խաղում էինք երգչուհիներ, ու մեր մտերմությունը հենց 2018 թվականից սկսվեց, Աննային առաջին հայացքից տեսել եմ ու շատ-շատ սիրել եմ, դե մինչ այդ բնականաբար ճանաչում էի, բայց կարծես իմ մեծ քույրիկը լիներ, ու հետո դե արդեն հոգևոր մեծ կապով կապվեցինք միմյանց հետ։ Որպես կնքահայր ու կնքամայր ընտրելը շատ պատասխանատու գործ է, կնքամոր պարտականությունները հոգևոր կապի առումով անում է, թե երբեմն ժամանակի առումով, արդեն յուրաքանչյուր իր զբաղվածության առումով սկսում են շփումը քչանալ։ Չէ, մեզ մոտ ուրիշ կերպ է, ամեն օր բնականաբար չենք հանդիպում, բայց հանդիպելուց այնպես է լինում, որ մի տարվա տեղը հանում ենք միանշանակ, որովհետև նա ինձ համար այնքան հարազատ ու թանկ մարդ է, որ ցանկացած պահի կարող եմ զանգել նրան, խորհուրդ հարցնել, չգիտեմ, շատ սիրում եմ նրան։ Ու Աննայի հետ այդ հոգևոր կապը դեռ շատ տարիներ առաջվանից է եղել, ես միշտ զգացել եմ, որ ինքը իմ ավակ քույրն է, իմ ամենահարազատ մարդկանցից մեկն է, ու բնականաբար ուրիշ մեկը չէր կարող իմ կնքամայրը լինել։ Հիմա անցնելու ենք մեր հաղորդման հաջորդ փուլերին, ու առաջինը պարզելու ենք, թե դու որքանով ես սպորտային մարդ։ Շաբաթական 3 օր պարտադիր գնում եմ մարզասրահ, մարզվում եմ, 1 օր գնում եմ բոքսի, շուտով սկսելու եմ նաև յոգայի դասերը։ Օ, այո, ես այդպեսին եմ։ Ինչ ես որոշել բոքսով զբաղվել։ Գիտեք, բոքսը հրաշալի կարդիո է, չեմ ուզում ուղղակի դառնալ բռնցքամարտիկ, բայց շատ լավ կարդիո է, եւ ինձ խորհուրդ է տվել մարզիչս։ Անահիտ, այս փուլը հաղորդմանս գործընկեր Ռիբուկ սպորտային ակումբի հետ համատեղ ենք մշակել, Իմիջալոց մինչև փուլին անցնելը, Իմիջալոց մինչև հարցերին անցնելը, ասեմ, որ եթե մարզվող մարդ ես, նաեւ քիչ առաջ խոսում էինք, որ հետաքրքրված ես նաև փակ լողավազանով, քեզ խորհուրդ եմ տալիս անպայման այցելել Ռիբուկ։ Ֆիլտրացումը, մաքրումները կատարվում են ամենաբարձր մակարդակով, սակայն քլորի պարունակությունը հասցված է մինիմալի, այնպես որ կարող ես քո առողջությունը ու արտաքին տեսքը վստահել այստեղին։ Քանի կիլոգրամ ես։ Մինչ մեկնել ես նորալիկ 58 կիլոգրամ էի, բայց ինձ թվում է մի փոքր ավելացել եմ երևի հիմա, չեմ կշռվել, բայց երևի մի 2 կիլոգրամ ավելացած կլինեմ։ Հասակդ որքան է։ Կամ 69 կամ 70, հստակ չեմ կարող ասել։ Առողջ կանաչ սնունդ թե ֆաստ ֆուդ։ Տարվա ընթացքում հիմնականում միշտ առողջ կանաչ սնունդ, բայց երբեմն լինում են պորտքումներ ֆաստ ֆուդ, բայց աշխատում եմ շատ քիչ ուտել, բայց սիրում եմ։ Սննդակարգ պարտաճանաչ պահողներից ես թե խախտողներից։ Ամալիա, եթե առաջիկա օրինակ ունենում եմ համերգներ կամ կարևոր ելույթներ եւ այլն, պարտաճանաչ կերպով գերազանցիկի նման պահում եմ, բայց եթե նման մեծ ելույթներ չկան, մեկ-մեկ խախտումներ ինձ թույլ եմ տալիս, դա մարդ ամ էլի կարելի է։ Առավելագույնը քանի կիլոգրամ կարող ես բարձրացնել։ Ես հատկապես քանակային բարձություններ եմ անում, քաշային այդպես շատ չեմ անում։ Մարզվելիս մարմնիդ որ հատվածին ես առավել մեծ ուշադրություն դարձնում։ Ոտքերիս։ Քո ռեակցիան, երբ մարզասրահում շատ շփարված մարդկանց ես տեսնում։ Ես հարցի առիթով ես պարտադիր ուզում եմ մեկնաբանություն թողնել։ Ես միշտ ասում էի, չեմ սիրում, որ շատ շփարով գալիս են մարզասրահ, բայց իմ բարագայում երբեմն լինում էին օրեր, որ ես նկարահանման էի, բայց մարզումս իրավունք չունեի բաց թողնել, ու ես այսպես շատ շփարով գնում էի։ Մարզասրահ, ասում եմ, այն ինչ ասում է, բումերանգի պես պատտվում է եւ հետա գալիս, բայց աշխատում եմ դիմահարդարանը չգնամ մարզասրահ, որ
այսպես սրտանց պարապեմ, քրտնեմ ու դուրս գամ։ Բայց հիմա էլ ստաբիլ մարզվում ես, թե այս ամբողջ ընթացքում բաց թողեցիր մարզումները։ Այս մեկ ամիսը դե բաց եմ թողել, սեպտեմբերից արդեն կվերսկսեմ ավելի ակտիվ։ Դիրը դասում ես կիպ, թե օվերսայզ հագուստ։ Երկուսն էլ, բայց բեմում ավելի ընդգծված կիպ հագուստ եմ սիրում։ Որպեսի կազմվածքը սիրում Երևան։ Այո, սիրում եմ կորսետային հագուստներ շատ եմ սիրում։ Ուշադրություն դարձնում ես դիմացինդ մարզվածը, թե ոչ։ Ոչ այդքան։ Բայց հաճելի է, երբ որ տեսնում, հիանում եմ գովեստի խոսքերը ասում։ Շատ լավ։ Ու արտաքին առումով տես մենք միշտ տեսնում ենք խնամված, սիրուն, համարձակ Անահիտ Հակոբյանի։ Իրականում դու արտաքին տեսքիդ շատ մեծ ուշադրություն ես դարձնում։ Արտաքին տեսքը շատ կարևոր է։ Նման ժողովրդական խոսք կա, չէ՞, ամալի ասում են, մարդուն արտաքինով դիմավորում են, խելքով ճանապարհում են։ Ես փորձում եմ այդ երկուսը միշտ բալանսի մեջ պահել, որ լավ լինի ամեն ինչ։ Բայց արտաքինը կարևոր է բնականաբար։ Քեզ համար հանկարծ մի քանի կիլոգրամ ավելացա, դա ստրես է, թե առաջ ստրես էր, բայց հիմա ոչ այդքան։ Հաշտ եմ ինքս ինձ հետ, բայց եթե կարևոր ելույթներ կան, միանշանակ պետք է կիլոգրամները իմ հստակ քաշը պահել սանտիմետրերով եւ այլն, դրա մասին մարզիչս շատ լավ գիտի, թե որն է իմ ամենա ճիշտ քաշը, ճիշտ սանտիմետրերը։ Շատ կարևոր է, որպեսի աղջիկը իրեն ընկալի այնպեսին, ինչպեսին կա, որովհետև քեզ դիմացինը գեղեցիկ կընկալի, թե ոչ, իմ համոզմունքն է, որ կախված է նաև նրանից, դու ինքդ քեզ գեղեցիկ ընկալում ես, թե ոչ, որովհետև ինչպես ընկալում ես, այդպես մատուցում ես։ Դու միշտ քեզ կարողացել ես գեղեցիկ ընկալել, թե եղել են փուլեր, երբ հայելու հետ կռիվներ ես ունեցել։ Հայելու հետ կապված խնդիրներ չկան, բայց փոքր տարիքում ինձ երբեմն թվում էր, որ ես այդքան գեղեցիկ չեմ, չգիտեմ։ Ինչու՞։ Փոքր երեխայի մտածելակերպ։ Իսկ հետո ինչպես սկսեցիր ընդունել քեզ ու հիմա ինքդ քեզ գեղեցիկ համարում ես։ Ճաշակս բարձրացավ։ Եվ սկսեցի ավելի շատ սիրել ինձ երևի դրանից։ Այդ նաև պայմանավորված այն հանգամանքով, ինքդ քեզ հետ որքան ես ներդաշնակ։ Ինչպես գտար ինքդ քեզ հետ ներդաշնակությունը։ Դե դա ամեն ինչ տարիների ընթացքում ա գալիս։ Ու հենց մի անգամից չես կարող ինքդ քեզ հետ ներդաշնակ լինել։ Տարիների ընթացքում այդ ամեն ինչը լինում է մարդու կյանքում։ Կան մարդիկ, որոնք նպաստեցին ինքդ քո ավելի սիրուն ընկալման, ինքդ քեզ հետ ավելի ներդաշնակ լինելուն։ Դե հա։ Ծնողներս շրջապատս, շրջապատող մարդիկ, որ միշտ հիացական խոսքեր էին ասում։ Իսկ ներդեհը։ Ներդեհը դա։ Միշտ տղամարդու գործոնը շատ կարևոր է, բայց գինն է որոշում, հա, դա իր համար բերի առաջին պլան, թե ոչ։ Դու այն կանանցից ես, որը դա իր համար բերում է նաև առաջին պլան, թե անկախ իր կարծիքից, որքան էլ քո սիրելի մարդն է, դու ունես քո կարծիքը։ Բնականաբար, միշտ կարևոր է նրա կարծիքը, ամենակարևորն է։ Գիտես, ամալը, կարծիք հայտնելուց ու նման գովեստի խոսքեր շռայլելուց նժդե շատ համեստ մարդ է, այսինքն այն մարդկանց, ինչ որ ամեն բարգյան կարող է քեզ գովեստի խոսքեր ասել, շատ համեստ է, ինքը այսպես հայացքով կարող է նայել, դու պետք է հասկանաս նրան դա դուր եկավ, թե չէ։ Բայց կարող է իր կարծիքը քեզ կոմպլեքսավորել, օրինակ հակառակ դեպքում, թե դու այդտեղ հստակ ունես քո սահմանը։ Հստակ ունեմ իմ սահմանը։ Իսկ այն, որ բարերի հարցում շատ շռայլ չէ, քեզ նեղացնում է, թե սովորել ես։ Երբեմն, հա, երբեմն այո, նեղացնում է, բայց շփվելով մարդու այդ տարիների ընթացքում հասկանում ես նրա բնավորության գիծը, թե ինչքան խոր է ու լավ մարդ է։ Կան մարդիկ, չէ՞, որ անդադար քեզ հաջողական խոսքեր են ասում, մեծ-մեծ խոսքեր են շռայլում, բայց իրականում մի փոքր դատարկ։ Բայց ավելի լավ է մարդը լինի խորը հայացքով նայի ու դու հասկանաս, դա նրան դուր է եկել, թե չէ, կան այդպես անդադար։ Ասում են դրանից էլ կհոգնես, երբ որ անդադար քեզ գովեստի խոսքեր ասեն ու հաջողանան քեզ։ Անահիտ, գեղեցկությունդ պահպանելու համար քեզ նվերքարտ մեր հաղորդման գործընկեր Արտ Կոսմետ Էսթետիկ Բժշկության Կենտրոնի կողմից կարող ես օգտվել
տարբեր ծառայություններ կան այնտեղ, շատ հագեցած է, սկսած խնամքից, վերջացրած էսթետիկ միջամտություններից, ինչ որ կցանկանաս կարող ես անել։ Շնորհակալ եմ շատ։ Արտ կոսմետ էսթետիկ բժշկության կենտրոնի ղեկավար բժիշկ Արթուր Սարգսյանի հետ մենք շարունակում ենք ներկայացնել ժամանակակից պլաստիկ և էսթետիկ միջամտությունները։ Այսօր խոսելու ենք աբդոմինոպլաստիկայի մասին։ Ողջույն Արթուր։ Ողջույն Ամելիա։ Ինչ է իրենից ներկայացնում աբդոմինոպլաստիկան, որովհետև շատերի մոտ շփոթություն է, հա, առաջանում։ Ինչ է աբդոմինոպլաստիկան, ինչ է լիպոսակցիան, արդյոք դա նույն պրոցեդուրան է, թե ոչ։ Բնավ դա նույն գործողությունը չէ։ Աբդոմինոպլաստիկայի ժամանակ որովայնի առաջային պատի ցայլային հատվածից կատարվում է կտրվածքը, հեռացվում է ավելորդ մաշկային և ճարպային լոսկուտը, սովորաբար լինում են պացիենտների մոտ հետ ծննդաբերական շրջանից հետո, որովայնի առաջային պատի մկանների դիաստաս, այսինքն հեռանում են իրարից, որից վկնածություն է առաջանում պացիենտների մոտ։ Աբդոմինոպլաստիկայի հիմքում մնկած է մկանների իրար մոտիկացումը անընդհատ կարերի միջոցով և ավելցուկային մաշկի և ճարպի հեռացումը, որից հետո դրվում է արդեն մաշկային կարեր, որից հետո արդեն մնում է կոսմետիկ գեղեցիկ սպի։ Բայց հավանաբար ավելի շատ էս պրոցեդուրային դիմում են հենց էսթետիկ առումով։ Միանշանակ դիմում են հենց էսթետիկ առումով, դիմում են նաև, քանի որ պացիենտը զգում է դիսկոմֆորտ կյանքի, որակային փոփոխություններ է ապահովում այս վիրահատությունը, բարելավում, այսինքն շարժու ձևից սկսած առօրյա թեկուս կոշիկը հագնելու պրոցեսից, անընդհատ կանգնած դիրքում այդ որովայնի ծանրությունից առաջանում է մեջքի հոգնածություն, ցավեր, այսինքն գեր ծանրաբեռնվում է մեր ողնաշարը, եթե մենք ունենում ենք որովայնի առաջային պատին բավական մեծ ճարպային հյուսվածք, որը որ անպիտան է մեր օրգանիզմի համար։ Իսկ լիպոսակցիայի տարբերությունը որն է։ Լիպոսակցիայի դեպքում կատարվում է ընդամենը 2-3 մմ-անոց շատ փոքրիկ մուտքեր, հատուկ կանուլայի միջոցով հեռացվում են ճարպերը, այսինքն առանց երկայնակի կտրվածքների մենք ունենում ենք ճարպերի հեռացում։ Ընդհանուր տարբերությամբ կարող ենք նշել, որ լիպոսակցիայի ժամանակ միայն հեռացվում է ճարպերը, առանց կտրվածքի, առանց ավելորդ մաշկի հեռացման, իսկ աբդոմինոպլաստիկայի ժամանակ հեռացվում է նաև ավելցուկային մաշկը։ Աբդոմինոպլաստիկայից հետո շատերը մտավախությունն են հղիության հետ կապված, որ հնարավոր չէ պլանավորել հղիություն, հնարավոր է իրականում։ Միանշանակ չկա այդպիսի բան, որ հակացուցված է, այսինքն պետք է պացիենտը սպասի որոշակի ժամանակաշրջան, դա մինիմում 1-1.5 տարին է, որից հետո բնականաբար կարող է հանգիստ պլանավորել հղիություն։ Շատ հաճախ մարդիկ դիմում են նաև մի քանի վիրահատություն միանգամից անելու հնարավորությանը։ Այս դեպքում աբդոմինոպլաստիկայի հետ որ վիրահատություններն է հնարավոր համակցել ու ավելի հաճախ համակցում են, թե հակառակը փորձում են միայն մի պրոցեդուրայից օգտվել։ Շատ են պացիենտները հարցնում, տեսեք, վիրահատության ծավալից կախված մենք կարող ենք կոմբինացնել 2 կամ 3 վիրահատություններ։ Օրինակ աբդոմինոպլաստիկայի հետ շատ հաճախակի կատարվում է կրծքերի փոքրացումը, ձգումը, կատարվում է քթի վիրահատություն, կատարվում է փոքրիկ վիրահատություններ, անգամ մի քանի վիրահատություն կարելի է կատարել, դա բլեֆարոպլաստիկա, օտոպլաստիկա, բայց 2 մեծ վիրահատություններ, որոնք որ կրծքերն են եւ որովայն են, դա շատ-շատ հաճախակի է կատարվում։ Աբդոմինոպլաստիկայի դեպքում ինչ հակացուցումներ եւ հնարավոր բարդություններ կան։ Կերակրող մայրերին է հակացուցված չարորակ նորագոյացությունները եւ շաքարային դիաբետի բարձր ցուցանիշները։ Կան որոշակի հակացուցումներ նույնպես հեմոգլոբինի հետ կապված, բայց դա պրոտոկոլով գրեթե բոլոր վիրահատություններին է վերաբերվում, որպես բարդություն հետ վիրահատական շրջանում, եթե գեր ակտիվ են լինում եւ չեն սահմանափակում իրենց շարժումները, ապա հնարավոր է կարերի որոշակի մասնակի հեռացում, որի ժամանակ արդեն հավելյալ կարեր ենք դնում։ Եթե պացիենտը տանը չի հետևում ինքնուրույն, որոշում է, թե երբ պետք է լոգանք ընդունել կամ վերքը բացել, ինքնուրույն մշակումներ անել առանց ժշկին տեղյակ պահելու, հնարավոր ռիսկերից է դա ինֆեկցիայի անցումը վերքի շրջան։
Աբդոմինոպլաստիկան տարբերություններ ունի, հա՞, մինի աբդոմինոպլաստիկա, մեծ աբդոմինոպլաստիկա, ինչ երենից ենթադրում այս տարբերությունը։ Մինի աբդոմինոպլաստիկայի ժամանակ մենք կատարում ենք միայն ստորին հատվածի ավելորդ մաշկի հեռացում որոշակի ճարպային հյուսվածքով հանդերձ, այսինքն տեղի չի ունենում դիաստազի վերացումը, տեղի չի ունենում պորտի տեղափոխությունը, կատարվում է զուտ այդ երկու գործողությունը։ Մեծ աբդոմինոպլաստիկայի ժամանակ հին պորտի տեղակայումը շատ հաճախակի ամբողջությամբ դուրս է գալիս ավելցուկային մաշկի միջոցով, և պացիենտի հետ նախապես սովորաբար քննարկում ենք, թե ոնց պետք է լինի պորտի ձևը, և նաև պորտի ձևի մեծություն, փոքրություն, կլորություն, երկայնակի վիճակը մենք արդեն քննարկում ենք։ Եվ ինչ արժե այս պրոցեդուրան։ Աբդոմինոպլաստիկայի արժեքը սկսվում է 600 000 դրամից։ Սա երևի թե մինի աբդոմինոպլաստիկայի արժեքն է, իսկ մեծ աբդոմինոպլաստիկան 750 000 դրամ։ Հետևեք մեզ, որպեսզի իմանաք ավելին պլաստիկ և էսթետիկ միջամտությունների մասին։ Շատ լավ, հիմա անցնում ենք հաղորդման հաջորդ փուլին։ Ես քեզ տալիս եմ բլից հարցեր, դու ինձ տալիս ես արագ անկեղծ պատասխաններ։ Փորձում։ Որն է եղել ամենաթանկ գնումդ։ Ֆենդի ակնոց։ Արժեքը դրամով հայկական ասում։ Մենք կարող ենք հաշվել, ինչպես ուզում ես։ 250 000 դրամ երևի։ Որն է եղել ամենաեժան գնումդ։ Ծովից Թևնոց եմ գնել 1000 դրամով։ Որն է եղել ամենաաբսուրդ գնումդ։ Հիմնականում միշտ աբսուրդ գնումներ եմ կատարում, հստակ չեմ հիշի որը, որովհետև ես կարող եմ մտնել խանութ, հստակ հասկանալ ինձ ինչ է պետք, մեկ էլ շեղվեմ ճանապարհից ու սկսեմ շատ անիմաստ գնումներ անել։ Հիշում եմ, որ մի քանի հագուստներ գնեցի, այսպես սպոնտան, հետո գնացի տուն, հասկացա, որ ինձ դուր չի գալիս այդ հագուստները, ու այդպես մնացին պահարանում։ Իսկ գնված հագուստը վերադարձնում ես խանութ։ Չէ, երբեք չի եղել նման բան։ Ունես սիրելի բրենդ։ Շատ են իմ սիրելի բրենդները, բայց Fendi-ի հատկապես կնշեմ, դա։ Բրենդային հագնվելը կարևոր է։ Բայց դու սիրում ես բրենդային հագնվելը։ Սիրում եմ, բայց ինձ համար առաջնային չէ։ Ինձ համար ավելի կարևոր է, որ ես տվյալ հագուստի մեջ ինձ գամ հարմար, գեղեցիկ, ու այս վերջի շրջանում կարվում են հագուստները նույնիսկ առօրյա ինձ համար, որովհետև չեմ ուզում այդ հագուստից խանութում օրինակ լինի։ Նույն հավանականությամբ կարան գնան Կարեն, չէ՞, նույն հագուստից։ Բայց չէ, չեմ այսպես առաջնային դեր չունեմ կյանքում բրենդային հագնվելը։ Ամսական որքան գումար ես ծախսում հագուստի համար։ Եթե կան կարևոր միջոցառումներ ու համերգներ, թիվ չկա հստակ անկեղծ։ Միջին չեմ կարող։ Միջինում կարծում եմ երևի 1000 ամերիկյան դոլար։ Ինչ հագուստ երբեք չես հագնի։ Չեմ կրի բուլգար, շատ բաց հագուստ։ Նույնիսկ եթե մի քանի անգամ հագնում ես։ Ես խնդիր չեմ տեսնում, բայց այս վերջի շրջանում շատ բեմական հագուստներ ունեմ, որ դեռ մեկ անգամ եմ հագել, առիթ չի ինձ արվել հագնելու երկրորդ անգամ։ Տղամարդու հագու կապի մեջ որն է ամենակարևոր դետալը։ Մոքրությունը առաջին, երկրորդ կոշիկները։ Շատ լավ, ու հիմա կարող ենք հաշվել քո այսօրվա լուքի արժեքը։ Ոչ, սկսեցինք։ Զարայի այս կոշիկները երևի թե 40 000 դրամ, սա հատուկ ինձ համար է կարված։ Իմ որքան է արժացել։ 200 000 դրամ։ Ձարդը նվեր է։ Ումից։ Գաբաջանի կողմից։ Ու հիմա անցնում ենք հաղորդման երրորդ փուլին, ես քեզ ցույց եմ տալիս հայտնի մարդկանց լուսանկարները դեմքերը, փակ դու ասում ես քո կարծիքը լուքերի մասին։ Հետաքրքիրը, կարծում եմ, երկիչ կլինի, հետաքրքիր լուք է, ժամացույցը, կոշիկները, ինձ դուր է գալիս։ Սա էլ է բավական հետաքրքիր, բրենդային կոշիկներ։ Տաբատը շատ հետաքրքիր է, շատ ոճային հետաքրքիր լուք է։ Սա եւս ինձ դուր է գալիս, Երևան, որ տվյալ մարդը սիրում է բրենդներ, պայուսակը, կոշիկները, գեղեցիկ է։ Սա հետաքրքիր լուք է զբոսանքի համար, շրջազգեստը եւս գեղեցիկ է, սանդալները եւս ինձ դուր է գալիս։ Գեղեցիկ է շատ, բայց ես չէի կրի, բայց տվյալ մարդուն սազմ է, դեմքը չի երևում, բայց ընդհանուր սազմ է։ Օ, շատ գեղեցիկ է, ինձ դուր է գալիս, շատ ոճային է, թե տաբատը, թե վերնահագուստը, ինձ դուր է գալիս։ Ընդհանուր ինձ դուր է գալիս, բայց մարզակոշիկները ես կփոխեի։
Այս լուքը եւս շատ գեղեցիկ է, մարգարիտները, կորսետը։ Ես պայուսակը կփոխեի, բայց շատ գեղեցիկ է։ Ինչո՞ւ սա Եվանո Զոհրաբյան երևի։ Տաբատը վերնահագուստը կոշիկն է, այո, շատ գեղեցիկ են, շատ ոճային են։ Օ, սա Մարիամիկն է, Ալեքսանդրիան։ Դա շատ հետաքրքիր ոճային։ Մարիամը եւս սիրում է բրենդներ, բայց սիրում եմ այս պիջակային լուծումները, նրան եւս շատ սազում է։ Սա էլ է գեղեցիկ, չգիտեմ իհարկե ով է։ Վերնահագուստը ինձ դուր է գալիս։ Բաթ չէ։ Իմ Աննան է Դովլացյան։ Շատ գեղեցիկ է կանացի, ինչպես միշտ, ու էլեգանտ։ Շատ լավ, ու հիմա անցնում ենք հաղորդման վերջին։ Դու առանձնացնում ես հայկական շոու բիզնեսի ամենաոճային երեք մարդկանց քո կարծիքով։ Կնքամայրս Աննա Դովլացյանը։ Բնականաբար Աննայի ոճը շատ-շատ եմ հավանում, շատ կանացի, գեղեցիկ, պաստելային գույների մեջ։ Ինձ համար նա լավագույնն է։ Մարիամն է Ալեքսանյան, շատ հետաքրքիր։ Հետաքրքիր կարողանում է համադրել գույները, բայց հիմնականում մուգ գույները ավելի։ Եվ բրենդներ է սիրում մեր Մարիամը։ Եվ երևի Եվայի անունը կտամ Զոհրաբյան։ Նա եւս շատ հետաքրքիր ոճային աղջիկ է։ Անահիտ, շնորհակալ եմ շատ մեր զրույցի համար, կարծում եմ անկեղծ էր ու մարդիկ քեզ ճանաչելու հնարավորություն ունեցան։ Շնորհակալ եմ շատ, Ամալիա ջան, հաճելի զրույցի համար, իհարկե քեզ չեմ ներելու, որ լացացրեցիրի, բայց շատ հաճելի էր քեզ հետ զրուցել, շնորհակալ եմ։ Նմանապես։ Իսկ դուք հետևեք ինձ, բաժանորդագրվեք YouTube-ի մալիքին, որպեսզի բաց չթողնեք մեր թողարկումները, իսկ մենք դառնանք մեծ ընտանիք։